Լր առավոտներին հզոր գործարար կինը այցելում է որդու գերեզմանը, նույն խստությամբ, ինչպիսին միշտ առաջնորդել է նրա կյանքը։ Բայց ամեն ինչ փոխվում է, երբ նա տեսնում է մի անծանոթ երիտասարդ կնոջ, ծնկաչոք կանգնած սալաքարի առաջ, երեխային գրկած։ Այն, ինչ թվաց ներխուժում, վերածվում է կործանիչ բացահայտման։ Այդ աղջիկը նրա թոռն է, երբեմն մերժված, հպարտության պատճառով, այժմ վերադարձած ճակատագրի ձեռքով։ Մեղքի ու կորսված սիրո հայելուն դիմաց նա պետք է ընտրի, պահպանել վերահսկողությունը, թե վերջապես սովորել սիրել առանց սահմանների։ Առավոտյան մշուշը դեռ ծածկում էր Թոխմախի գերեզմանատան մի մասը, երբ Հելեն Մելիքյանն իր վստահ ու հաշվարկված քայլերով ներս մտավ գլխավոր դարպասից։ Բարձրակրունկների կրկնկոցը քարե գետնին անողոք մետրոնոմի պես էր հնչում, նշելով այն ռիթմը, որին նա հետում էր գրեթե 2 տարի, առանց գետ մեկ օր բաց թողնելու։ 63 տարեկանում Հելենն այն կանանցից էր, ովքեր մեկ հայացքով ղեկավարում էին խորհրդակցությունների սենյակները, ովքեր միլիոնավոր դոլարների պայմանագրեր էին ստորագրում առանց ձեռքի դողի, ովքեր Երանի սրտում շինարարական կայսրություն էին կառուցել նույն վճռականությամբ, որով հիմա քայլում էին գերեզմանների միջով։ Սպիտակ շուշանների փունջը, որ նա տանում էր, ավելի թանկ արժեր, քան շատ ընտանիքներ ծախսում էին մի ամբողջ ամսվա գնումների վրա։ Ներգրված, թարմ, կատարյալ։ Ճիշտ այնպես, ինչպես պետք է լիներ Հելենի կյանքում ամեն ինչ։ Վերահսկողությունը նրա մայրենի լեզուն էր, իսկ կատարելությունը նրա նախընտրած բարբառը։ Նա միշտ հավատացել էր, որ սիրել նշանակում է պաշտպանել, իսկ պաշտպանել նշանակում է որոշել, պլանավորել, ղեկավարել։ Երբեք թույլ չէր տվել, որ որևէ բան դուրս գա իր վերահսկողությունից, երբեք չէր ընդունել համապատրաստից գործողությունները կամ անսպասելին։ Մինչ այն օրը, երբ կյանքը նրանից խլեց իր ամենաթանկը։ Տիգրան Մելիքյանը հանգչում էր այնտեղ 1 տարի 10 ամիս։ Նրա միակ որդին, նրա ժառանգորդը, նրա շնչելու պատճառը։ Իտալական Մարմարիս տապանակարը փայլում էր նույնիսկ ամպամած երկնքի տակ, ամեն շաբաթ փայլեցված հատուկ վարձված աշխատակիցների կողմից։ Հելենը չէր հանդուրժում, որ փոշի կուտակվի, որ ծաղիկները թառամեն, որ անփութության որեն նշան խաթարի որդու հիշատակը։ Նա մոտեցավ ընտանեկան դամբարանին նույն ուղիղ կեցվածքով, ինչ միշտ, բրենթային պայուսակը կախված թից, անթերի մոխրագույն կոստյումը հագին, մազերը հավաքված կոկիկ սանրվածքով, որը թույլ չէր տալիս գետ մեկ մազ անգամ դուրս մնալ։ Բայց այդ հինգշաբթի առավոտյան ինչ-որ բան այլ էր։ Այնտեղ ինչ-որ մեկը կար։ 20-ն անց մի նիհար երիտասարդ աղջիկ ծնկի էր եկել Տիգրանի տապանակարի առաջ։ Նա հագել էր գունաթափված ջինսե տաբատ բամբակյա պարզ բլուզ, շագանակագույն մազերը հավաքված էին անփույթ պոչիկով։ Իսկ գրկում մաշված, բայց մաքուր ծածկոցի մեջ փաթաթված մի փոքրիկ երեխա քնած էր այնպիսի խաղաղ շնչառությամբ, որը բնորոշ է նրանց, ովքեր անտեղյակ են աշխարհի ծանրությունից։ Հելենը կանգ առավ 3 մետր հեռավորության վրա, սիրտը բաբախում էր մի զգացմունքից, որը չէր կարողանում անվանել։ Զայրույթ, գուցե։ Կամ կասկած։ Սա իր տարածքն էր, իր ծեսը, իր սրբազան պահը որդու հետ։ Ո՞վ էր այս ներխուժողը, որը համարձակվել էր պղծել այդ տարածքը։ Երիտասարդ աղջիկը բարձրացրեց դեմքը, նկատելով ինչ-որ մեկի ներկայությունը։ Շագանակագույն աչքերն ուռած էին, անքուն գիշերների հոգնեցուցիչ աշխատանքային օրերի հետքերը կրելով։ Նա ձեռքին պահում էր համեստ երիցուկների մի փոքրիկ փունջ, շուկայի ծաղիկներ, հավանաբար գնված գրպանի վերջին մանրադրամով։ Երբ տեսավ Հելենին, ճանաչման մի փայլ անցավ նրա դեմքով, որին անմիջապես հաջորդեց վախը։ Ո՞վ եք դուք, Հելենի ձայնը սուր դանակի պես կտրեց լռությունը։ Ինչ եք անում այստեղ։ Երիտասարդ աղջիկը դժվարությամբ ոտքի կանգնեց, հավասարակշռելով երեխային գրկում։ Փորձեց մի կողմ քաշվել, կարծես ուզում էր պարզապես անհետանալ, խուսափել առճակատումից։ Բայց Հելենը 2 քայլ առաջ արեց, փակելով ճանապարհը։ Ես հարց տվեցի, կրկնեց Հելենը, ձայնն ավելի ցածր, բայց անհամեմատ ավելի վտանգավոր։ Սա իմ որդու գերեզմանն է։ Դուք իրավունք չունեք այստեղ լինելու։ Երիտասարդ աղջիկը դժվարությամբ կլանեց թուքը։ Երեխան շարժվեց գրկում, սկսելով արթնանալ։ Նա դողացող ձեռքերով ուղեց ծածկոցը, փորձելով ժամանակ շահել, որոշել փախչի, թե դիմակայի այս սառույցից քանդակված թվացող կնոջը։ Ես ճանաչում էի Տիգրանին, ձայնը դուրս եկավ ցածր, գրեթե շշուկով։ Մենք շատ մտերիմ ենք եղել։ Ես ուղղակի եկել էի ծաղիկներ բերելու։ Չէի ուզում անհանգստացնել։ Մտերիմ, Հելենը արամարանքով կրկնեց բառը։
Իմ որդին չուներ ընկերներ, որոնց մասին ես չիմանայի։ Նա ինձ ամեն ինչ պատմում էր։ Եվ ես երբեք ձեր մասին չեմ լսել։ Ինչ-որ բան փոխվեց երիտասարդ աղջկա դեմքին։ Ցավի, վրդովմունքի մի կայծ։ Նա ավելի ամուր սեղմեց դստերը, կրծքին վերջապես քաջություն գտավ նայելու Հելենի աչքերին։ Դուք շատ բան չգիտեիք նրա կյանքի մասին, ասաց նա, այդ խոսքերում նոր վճռականություն կար։ Տիգրանը ամեն շաբաթ գալիս էր Շենգավիթ թաղամաս։ Նա մեծահասակներին գրագիտություն էր սովորեցնում։ Հենց այնտեղ էլ մենք ծանոթացել ենք։ 4 տարի առաջ։ Հելենը զգաց, թե ինչպես է գետինը սահում իր ոտքերի տակից։ Շենգավիթ։ Կամավորական աշխատանք։ Այդ ամենը անհեթեթություն էր թվում։ Տիգրանն աշխատում էր շինարարական ընկերությունում, ղեկավարում էր նախագծեր, մասնակցում բարեգործական ընթրիքների։ Նա ժամանակ չուներ խառնվելու կարիքավոր համայնքների գործերին, դասեր տալու։ Նա կիմանար։ Դուք ստում եք, ասաց Հելենը, բայց ձայնը դուրս եկավ ավելի քիչ համոզիչ, քան մտադրվել էր։ Երիտասարդ աղջիկը դանդաղ օրորեց գլուխը։ Իմ անունը Ջուլիա է։ Ջուլիա Գրիգորյան։ Ես 20 տարեկան էի, երբ ծանոթացա Տիգրանի հետ։ Նա հայտնվեց համայնքային կենտրոնում, որտեղ ես երեկոյան դասերի էի հաճախում, որովհետև երիտասարդ տարիքում չէի կարողացել ավարտել ուսումս։ 14 տարեկանից պետք է աշխատեի մորս օգնելու համար։ Տիգրանը տարբերվում էր բոլորից, ում ես ճանաչում էի։ Նա մեզ խղճահարությամբ չէր նայում։ Նա նայում էր հարգանքով։ Հելենն այնքան ուժեղ սեղմեց շուշանների փունջը, որ ցողունները սկսեցին կոտրվել։ Հիշողությունները սկսեցին բաբախել նրա գիտակցության եզրին, խոսակցությունների բեկորներ, որոնք նա անտեսել, մերժել, ճնշել էր։ Եթե դուք այդքան մտերիմ էիք, ինչու երբեք նրան չէիք ուղեկցում ընտանեկան միջոցառումներին, հակահարված տվեց Հելենը։ Ինչու երբեք մեր տանը չեք եղել, երբեք չեք ներկայացվել։ Ջուլիան դառը, առանց հումորի ծիծաղեց։ Ես փորձել եմ, տիկին Հելեն։ 3 անգամ եմ փորձել։ Առաջին անգամ Տիգրանը ընթրիք էր կազմակերպել։ Ես 2 շաբաթվա աշխատավարձով նոր հագուստ էի գնել։ Հասա ձեր տան մուտքի մոտ, անվտանգության աշխատակիցն ասաց, որ ոչ մի ընթրիք նախատեսված չէ, որ դուք չեղարկել եք։ Երկրորդ անգամ կիրակնօրյա ճաշ էր։ Տիգրանը բնդեց։ Ես 2 ավտոբուս փոխեցի, ծաղիկներ բերեցի։ Նույն անվտանգության աշխատակիցն ասաց, որ դուք ճանապարհորդության մեջ եք, որ այցելուներ չեք ընդունում։ Երրորդ անգամ ես չզգուշացրեցի։ Ուղղակի հայտնվեցի։ Եվ դուք ինքներդ ինձ պատասխանեցիք ինտերկոմով։ Հիշողությունը ստամոքսին հասցված հարվածի պես եկավ։ Հելենը հիշեց։ Մի շաբաթ օր, 3 տարի առաջ։ Կանացի ձայն ինտերկոմով, ամաչկոտ, խնդրում էր խոսել Տիգրանի հետ։ Հելենն ասել էր, որ նա տանը չէ, որ անծանոթների չեն ընդունում, որ այլս չզանգեն։ Եվ հետո հրամայել էր դռնապանին արգելափակել այդ համարը։ Դուք հարմար չէիք, մրմնջաց Հելենը, ավելի շատ իրեն, քան Ջուլիային։ Տիգրանը փայլուն ապագա ուներ։ Պետք է ստանձներ ընկերությունը։ Նրան պետք էր մեկը նույն դասակարգից, նույն կրթությամբ։ Ջուլիան մի քայլ առաջ արեց։ Երեխան լրիվ արթնացավ, բացեց աչքերը, հետաքրքրությամբ շուրջը նայելով։ Եվ հենց այդ պահին Հելենն առաջին անգամ իսկապես նայեց աղջնակին։ Աշխարհը կանգ առավ։ Աչքերը։ Այդ աչքերը Տիգրանինն էին։ Նույն կանաչավուն գույնը, ոսկեգույն պուտերով։ Դեմքի ձը, փոքրիկ, կեչ քիթը, բերանի կորության ձը, որը կատարյալ աղեղ էր կազմում։ Նույնիսկ ձախ այտի փոսիկը, նույնը, որ Տիգրանն ուներ, երբ ժպտում էր։ Հելենը զգաց, որ ոտքերը թուլանում են։ Նա դողացող քայլով հետ գնաց հենվեց հարան տապանակարին, որպեսզի չընկնի։ Քանի տարեկան է նա, հարցը դուրս եկավ խռպոտ, գրեթե անլսելի։ 3 ամսից 2 տարեկան կդառնա, պատասխանեց Ջուլիան։ Ծնվել է հունվարին։ Տիգրանի մահից 7 ամիս անց։ Անհնար է, շշնջաց Հելենը, բայց արդեն գիտեր, որ այդպես չէ։ Արդեն գիտեր, որ նայում է իր թոռնուհուն։ Իր արյան կանչին։ Տիգրանի վերջին կենդանի մասնիկին, որ մնացել էր այս աշխարհում։ Ջուլիան աղջնակին հարմարեցրեց կոնքին։ Իզաբելլա։ Նրա անունը Իզաբելլա է։ Բայց ես նրան Բելլա եմ ասում։
Նա նման է հորը, այնպես չէ՞։ Համայնքում մարդիկ միշտ դա են ասում։ Ինչու դու երբեք ինձ չես ասել, կարողացավ հարցնել Հելենը, արցունքները վերջապես թափանցելով անթերի դիմահարդարմամբ աչքերի անկյուններից։ Ջուլիան առանց ուրախության ծիծաղեց։ Ես փորձել եմ, տիկին։ Երբ իմացա, որ հղի եմ, գնացի շինարարական ընկերություն։ Հասա ընդունարան։ Խոսեցի նրա քարտուղարուհու հետ։ Նա գնաց ձեր աշխատասենյակ։ Եվ դուք անձամբ իջաք, ինձ դուրս հանեցիք փողոց, ասացիք, որ եթե վերադառնամ, կկանչեք անվտանգությանը։ Ասացիք, որ չեք ուզում տեսնել ինձ նման մարդկանց, որոնք փորձում են օգտվել Մելիքյանների ընտանիքից։ Որ ինձ նման աղջիկները միշտ հայտնվում են, պատմություններ հորինելով։ Ես 3 ամսական հղի էի։ Հելենը հիշեց։ Հիշեց պարզ հագուստով աղջկան ընդունարանում, նյարդային, խնդրում էր խոսել Տիգրանի հետ։ Հիշեց, որ ենթադրել էր, թե դա շորթման, խաբեության հերթական փորձն է։ Այնքան շատ մարդիկ էին փորձում օգտվել ընտանիքի հարստությունից։ Նա պաշտպանել էր որդուն։ Կամ կարծում էր, թե պաշտպանել է։ Եվ հետո շարունակեց Ջուլիան, ձայնը կոտրվելով, երբ Բելլան ծնվեց, ես նամակներ ուղարկեցի։ 5 նամակ 6 ամսում։ Երբեք պատասխան չստացա։ Զանգեցի Տիգրանի բջջայինին, որը դեռ պահում էի։ Համարն այլս գոյություն չուներ։ Փորձեցի գրասենյակի միջոցով։ Ինձ ասացին, որ նա արգելել է անծանոթ համարներից զանգերը։ Ես այլս ուժ չունեի պնդելու։ Ես միայնակ մեծացնելու դուստր ունեի։ Աշխատում եմ լվացքատանը, երկուշաբթիից շաբաթ, օրական 10 ժամ։ Բելլան համայնքային մանկապարտեզ է գնում։ Մենք ապրում ենք լվացքատան հետնամասում, մի փոքրիկ սենյակում։ Բայց դա մերն է։ Եվ նա լավ է։ Առողջ է, կերակրված, սիրված։ Ինչու օգնություն չխնդրեցիր, շշնջաց Հելենը։ Ինչու ընտանիքին դատի չտվեցիր, ալիմենտ, ճանաչում չպահանջեցիր։ Ջուլիան Հելենին նայեց տխրության հպարտության խառնուրդով։ Որովհետև ես չէի ուզում, որ Բելլան մեծանա մի տեղ, որտեղ նա ցանկալի չէ։ Որտեղ նրան կդիտեին որպես խնդիր, սխալ, ամոթ։ Ես նախընտրում եմ, որ նա աղքատ մեծանա, բայց իմանա, որ սիրված է, քան հարուստ, զգալով, որ բեռ է։ Երեխան, Բելլան, սկսեց շարժվել, ուզենալով իջնել գրկից։ Ջուլիան նրան զգուշությամբ իջեցրեց գետնին, բռնելով նրա փոքրիկ ձեռքից։ Աղջնակը մի քանի անվստահ քայլ արեց դեպի Տիգրանի տապանակարը, բաց ափով դիպավ սառը մարմարին։ Պապա, ասաց նա, բարակ ու զրնգուն ձայնով, ինչպես զանգակ։ Մենք ծաղիկ ենք բերել։ Հելենը փլվեց։ Բառացիորեն փլվեց այնտեղ, գերեզմանատան խոնավ գետնին, ծնկները խրվելով խոտի մեջ, ձեռքերով ծածկելով դեմքը, մինչ հեկեկում էր։ Վերահսկողության, ուժի, կոշտության բոլոր տարիները փլուզվեցին այդ պահին։ Նա ոչնչացրել էր որդու երջանկության հնարավորությունը։ Հեռացրել էր կնոջը, որին նա սիրում էր։ Զրկել էր թորնուհուն ընտանիքի կեսին ճանաչելուց։ Եվ ամենավատը, բացարձակապես անտանելին այն էր, որ Տիգրանը հեռացել էր, չիմանալով, որ հայր է դառնալու։ Ջուլիան ծնկի իջավ նրա կողքին, դեռ հեռավորություն պահպանելով, բայց մի արտահայտությամբ, որն այլս զայրույթ չէր, այլ ընդամենը խորը հոգնածություն։ Նա գիտեր, ասաց նա ցածրաձայն։ Հղիության մասին։ Ես կարողացա նրան հաղորդագրություն ուղարկել ընդհանուր ընկերոջ միջոցով, վթարից 3 ամիս առաջ։ Նա պատասխանեց։ Ասաց, որ երջանիկ է։ Որ ամեն ինչ կկարգավորի։ Որ կգա իմ հետից։ Որ մենք միասին կմեծացնենք Բելլային, նույնիսկ եթե դուք չընդունեք։ Նա այդ օրը գալիս էր ինձ հետ հանդիպման։ Հելենը բարձրացրեց արցունքոտ դեմքը։ Նա գալիս էր քեզ հետ հանդիպման։ Ջուլիան գլխով արեց։ Մենք պայմանավորվել էինք կենտրոնի սրճարաններից մեկում։ Նա պետք է տեսներ իմ փորիկը։ Մենք պետք է խոսեինք ապագայի մասին։ Բայց նա այդպես էլ չեկավ։ Եվ 3 ժամ անց ես նորություններով տեսա։ Վթարը Մաշտոցի պողոտայի վրա։ Ես գնացի հիվանդանոց, բայց ինձ ներս չթողեցին։ Ես պաշտոնապես ոչ ոք էի։ Պարզապես մեկ այլ անծանոթ։ Երկուսն էլ մնացին այնտեղ, ծնկի իջած խոնավ խոտի վրա, բաժանված տարիների թյուրիմացությամբ, սխալ որոշումներով, միավորված նույն մարդու բացակայությամբ։
Բելլան շարունակում էր դիպչել տապանակարին մանկական երգ մրմնջալով, որը հավանաբար սովորել էր մանկապարտեզում։ Ես ուզում եմ ճանաչել նրան, հանկարծ ասաց Հելենը, ձայնը վճռական չնայած արցունքներին։ Ուզում եմ ճանաչել իմ թոռնուհուն։ Ուզում եմ ուղղել իմ սխալները։ Խնդրում եմ։ Ինձ մի հնարավորություն տվեք։ Ջուլիան ոտքի կանգնեց, Բելլային նորից գրկեց մի քայլ հետ արեց։ Ես չգիտեմ, դա լավ գաղափար է, թե ոչ, տիկին Հելեն։ Դուք մեզ մեկ անգամ հեռացրիք։ Կարող եք նորից անել։ Եվ ես թույլ չեմ տա, որ իմ դստերը վնասեն։ Ես խոստանում եմ, Հելենը նույնպես ոտքի կանգնեց, աղերսանքով ձեռքերը մեկնելով։ Ես երդվում եմ այն ամենով, ինչն ինձ համար սուրբ է։ Տիգրանի հիշատակով։ Ես սխալ էի։ Սարսափելի սխալ էի։ Բայց ես կարող եմ փոխվել։ Թույլ տվեք տատիկ լինել։ Թույլ տվեք սիրել այս երեխային այնպես, ինչպես պետք է սիրեի ձեզ ի սկզբանե։ Ջուլիան տատանվեց։ Նայեց դստերը, հետո տապանակարին, հետո Հելենին։ Վերջապես հոգոց հանեց։ Մեկ հանդիպում։ Հանրային վայրում։ Այգում։ Վաղը կեսօրին։ Եթե ես զգամ, որ դուք փորձում եք ինձ վերահսկել, Բելլային ինձնից վերցնել, մեզ անհետացնել, ես կգնամ։ Եվ դուք այլս երբեք մեզ չեք գտնի։ Հելենն անմիջապես համաձայնեց, ընդունելով պայմաններն առանց հարցականի։ Կյանքում առաջին անգամ նա չէր ղեկավարում։ Եվ տարօրինակ կերպով դա ճիշտ էր թվում։ Հաջորդ օրը Հելենը հաղթանակի զբոսայգի ժամանեց պայմանավորված ժամից կես ժամ շուտ։ Նստեց մանկական խաղահրապարակի մոտ գտնվող փայտե նստարանին, ձեռքերը միահյուսած գրկում, սիրտը բաբախում էր ավելի արագ, քան երբևէ գործնական հանդիպման ժամանակ։ Այս անգամ ավելի պարզ էր հագնված, բաց գույնի վուշե տաբատ բամբակյա բլուզ։ Նույնիսկ հանել էր որոշ զարդեր։ Չէր ուզում վախեցնել։ Չէր ուզում կրկնել անցյալի սխալները։ Երբ տեսավ Ջուլիային Բելլայի հետ ծառուղով մոտենալիս, Հելենը դանդաղ ոտքի կանգնեց։ Աղջնակը վազում էր մորից առաջ, ցայթաքելով իր իսկ կարճ ոտքերի վրա, ծիծաղում էր ամեն անգամ, երբ քիչ էր մնում ընկներ նորից ոտքի էր կանգնում։ Ջուլիան հետում էր նրան մոտիկից, զգոն, պաշտպանող։ Բելլան։ Կանգ առավ, տեսնելով Հելենին։ Նայեց մորը, կարծես թույլտվություն խնդրելով։ Ջուլիան գլխով արեց։ Աղջնակը հետաքրքրությամբ մոտեցավ Հելենին, գլուխը մի կողմ թեքած, ճիշտ այնպես, ինչպես Տիգրանն էր անում, երբ մտածում էր։ Բար, ասաց Բելլան։ Դու այն տատիկն ես, որի մասին մաման խոսում էր։ Հելենը զգաց, թե ինչպես սեղմվեց կուրծքը։ Արցունքները նորից եկան, բայց այս անգամ դրանք այլ էին։ Երախտագիտության արցունքներ էին։ Այո, սիրելիս։ Ես քո տատիկն եմ։ Բելլան մեկնեց իր թմբլիկ ձեռքը։ Նրա մեջ մի կիսատ եգիպտացորենի թխվածքաբլիթ կար, հավանաբար գրպանում պահված։ Ուզում ես։ Համով է։ Եվ հենց այնտեղ 2 տարեկանից էլ փոքր երեխայի այդ պարզ ժեստից, էժանագին թխվածքաբլիթ առաջարկելուց, Հելեն Մելիքյանի վերջին պաշտպանական պատնեշները լիովին փլուզվեցին։ Նա ծնկի իջավ այգու խոտերին, ընդունեց թխվածքաբլիթը, կարծես դա աշխարհի ամենամեծ գանձը լիներ, բացեց գիրկը։ Բելլան, առանց վախի, առանց վիրավորանքի, առանց այն ամբողջ պատմության ծանրության, որը չգիտեր, նետվեց այդ գիրկը։ Ջուլիան հեռվից հետում էր, արցունքները լուռ հոսում էին դեմքով։ Հելենը նայեց նրան թոռնուհու գլխի վրայով շուրթերը շարժեց լուռ։ Ներիր ինձ։ Ջուլիան չպատասխանեց։ Դեռ ոչ։ Բայց մոտեցավ նստեց նստարանին, թույլ տալով, որ այդ հանդիպումը շարունակվի։ Եվ այդ կեսօրին 3 ժամ շարունակ 2 կանայք, ովքեր ունեին ատելու բոլոր պատճառները, սկսեցին կառուցել մի փխրուն կամուրջ, որը հենվում էր նույն տղամարդու նույն երեխայի հանդեպ երկուսի զգացած սիրո վրա։ Հելենը պատմում էր փոքրիկ Տիգրանի, նրա չարաճճիությունների, նրա երազանքների մասին։ Ջուլիան պատմում էր առատաձեռն քաղցր մարդու մասին, որին ճանաչել էր, ով անօթանների համար ուտելիք էր տանում, ով լաց էր լինում տխուր ֆիլմեր դիտելիս, ով երազում էր աշխարհում ինչ-որ բան փոխել։ Իսկ Բելլան, անտեղյակ այդ իրավիճակի ողջ բարդությունից, խաղում էր երկուսի մեջ, կառուցելով կամուրջներ, որոնք այլս ոչ մի վիրավորանք չէր կարող քանդել։ Երբ արը սկսեց մայր մտնել, Երանի երկինքը ներկելով նարնջագույն վարդագույն երանգներով, Հելենը չէր ուզում գնալ։
Բայց Ջուլիան ասաց, որ պետք է վերադառնա, որ հաջորդ օրը վաղ առավոտյան աշխատանքի է։ Հելենը խնդրեց նորից տեսնել նրանց։ Ջուլիան համաձայնեց, բայց կանոններ սահմանեց։ Միշտ հանրային վայրերում։ Միշտ նախապես զգուշացնելով։ Առանց թույլտվության չհայտնվել իր աշխատավայրում կամ Բելլայի մանկապարտեզում։ Հելենն ընդունեց ամեն ինչ։ Հաջորդ օրերին նա վերադասավորեց կարևոր հանդիպումները, թոռնուհու հետ հանդիպումներին ներկա լինելու համար։ Խաղալիքներ էր բերում, բայց միշտ Ջուլիայից թույլտվություն էր հարցնում տալուց առաջ։ Ֆինանսական օգնություն էր առաջարկում, բայց հետ էր քաշվում, երբ Ջուլիան քաղաքավարի կերպով մերժում էր։ Նա սովորում էր հարգել սահմանները, չպարտադրել իր կամքը, կառուցել հարաբերություններ, հիմնված վստահության, այլ ոչ թե վերահսկողության վրա։ Գերեզմանատանը տեղի ունեցած այդ առաջին հանդիպումից 3 շաբաթ անց Հելենը զգաց, որ վերջապես նոր նպատակ է գտել։ Տիգրանը հեռացել էր, այդ ցավը երբեք լիովին չէր անցնի։ Բայց Բելլան այստեղ էր։ Կենդանի, եռուն, լի էներգիայով սիրով։ Եվ նրա համար Հելենը պատրաստ էր լինել այլ մարդ։ Ներկա տատիկ, ոչ թե վերահսկող։ Աջակցության աղբյուր, ոչ թե ճնշման։ Բելլայի կյանքի մի մաս, որը կավելացներ, այլ ոչ թե կբաժաներ։ Բայց խաղաղությունը, որ սկսել էր հաստատվել, շուտով պետք է փորձության ենթարկվեր այնպես, ինչպես կանանցից ոչ մեկը չէր կարող պատկերացնել։ Որովհետև Մելիքյանների նման հզոր ընտանիքներում գաղտնիքները երկար թաքնված չէին մնում։ Եվ ոչ բոլորն էին պատրաստ ընդունել այդ նոր իրականությունը նույն բաց սրտով, որը Հելենը փորձում էր մշակել։ Փոթորիկը դեռ նոր էր սկսվում։ Եթե այս պատմությունը ձեզ հետաքրքրեց, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին, դրեք լայք, ասեք մեզ, թե որ քաղաքից եք մեզ դիտում, մենք շարունակում ենք։ Խոստանում եմ, որ սա լինելու է լավագույն պատմությունը, որ դուք կլսեք ձեր կյանքում։ Լուրը Մելիքյանների ընտանիքում տարածվեց Չոր անտառում բռնկված հրդեհի արագությամբ։ Հելենը գրեթե 1 ամիս գաղտնի էր պահում Ջուլիայի Բելլայի հետ հանդիպումները, բայց մի տոհմում, որտեղ վարորդները, քարտուղարուհիները, անվտանգության աշխատակիցները զեկուցում էին տերերի յուրաքանչյուր քայլի մասին, անհնար էր որևէ բան երկար թաքցնել։ Նունեն, տնտեսուհին, որը 20 տարի աշխատում էր Մելիքյանների առանձնատանը, ընտանեկան ճաշի ժամանակ պատահաբար նշեց, որ տիրուհին 3 կարևոր հանդիպում է չեղարկել, այգում մի երեխայի հետ խաղալու համար։ Անահիտ Մելիքյանը, Հելենի զարմուհին, շինարարական ընկերության փոխնախագահը, քիչ մնաց խեղդվեր գինուց։ Երեխա։ Ինչ երեխա։ Երբվանից էր Հելենը հետաքրքրվում երեխաներով, որոնք ընտանիքից չէին։ Խոսքերը կախված մնացին ճաշասենյակի օդում, դատավճռի պես։ Ներկա մյուս անդամները, 2 եղբորորդի մի փեսա, իրար նայեցին այն արտահայտությամբ, որը նախորդում էր փոթորիկներին։ Հելենը ներկա չէր այդ կիրակնօրյա ճաշին։ Բելլայի հետ զբոսանք էր պլանավորել բուսաբանական այգում։ Անահիտը, բարձրահասակ, սուր դիմագծերով 58 տարեկան մի կին, միշտ եղել էր ընտանիքի բանականության խստության ձայնը։ Մինչ Հելենը կառուցում էր կայսրությունը գործարարական տեսլականով, Անահիտը երաշխավորում էր, որ ավանդույթները պահպանվեն, որ Մելիքյան անունը մնա անբիծ, որ ոչ մի սկանդալ չխաթարի ընտանիքի հեղինակությունը։ Նա դեմ էր եղել Տիգրանի կամավորական աշխատանքին, նրա սոցիալական պատասխանատվության գաղափարներին, ցանկացած բանի, որը ժառանգորդին կշեղեր օրորոցից նրա համար գծված ուղուց։ Նա վերցրեց բջջային հեռախոսը, ուղիղ զանգեց Հելենին։ Զանգն անցավ ձայնային փոստ։ Նորից զանգեց։ Նույն բանը։ Երրորդ փորձից հետո մի հաղորդագրություն ուղարկեց, որը գործնականում հրավեր էր։ Արտակարգ ընտանեկան ժողով։ Այսօր երեկոյան։ Քո ներկայությունը պարտադիր է։ Հելենը տեսավ հաղորդագրությունը, երբ օգնում էր Բելլային 10-րդ անգամ անընդմեջ բարձրանալ սղարան։ Աղջնակն այնքան էր ծիծաղում, որ ծիծաղն արձագանքում էր ամբողջ այգում, վարակիչ մաքուր։ Ջուլիան հետում էր մոտակա նստարանից, շուրթերին փոքրիկ, բայց անկեղծ ժպիտ։ Վերջին օրերին նա սկսել էր մի փոքր ավելի թուլանալ Հելենի ներկայությամբ, միլիմետր առ միլիմետր իջեցնել պաշտպանական պատնեշները։ Դեռ զգուշություն կար, բայց նա կար մի բանի սկիզբ, որը կարող էր դառնալ փոխադարձ հարգանք։ Հելենը նայեց Անահիտի հաղորդագրությանը, զգաց, թե ինչպես ստամոքսը սեղմվեց։ Նա գիտեր, որ այս պահը կգա։ Հետաձգել էր խուսափել, թողել ապագային, հույս ունենալով, որ երբ վերջապես ստիպված լինի դիմակայել ընտանիքին, արդեն այնքան ամուր կապ հաստատած կլինի Բելլայի հետ, որ ոչինչ չի կարողանա այն խզել։ Բայց 1 ամիսը բավարար ժամանակ չէր։
Մեկ ամիսը ընդամենը սկիզբն էր։ Նա դրեց հեռախոսը ուշադրությունը դարձրեց թոռնուհուն։ Բելլան կարողացել էր ինքնուրույն հասնել սղարանի գագաթին հաղթական թափահարեց ձեռքը։ Տատիկ, նայիր։ Ես մեծ եմ։ Հելենը ձեռքով արեց նրան, սիրտը սեղմված։ Դու ամենախիզախ աղջիկն ես, որին ես ճանաչում եմ, սիրելիս։ Այդ երեկո Հելենը մտավ Մելիքյանների առանձնատան։ Հյուրասենյակ, կարծես մտնում էր ասպարեզ։ Ընտանիքը լրիվ հավաքված էր։ Անահիտը զբաղեցրել էր գլխավոր բազկաթոռը, կեցվածքն ուղիղ, հայացքը սուր։ Նրա կողքին դոկտոր Էդուարդ Պողոսյանն էր, ընտանիքի փաստաբանը 3 տասնամյակ շարունակ։ Բազմոցներին մյուս անդամներն էին, բոլորը արտահայտություններով, որոնք տատանվում էին հետաքրքրության դժգոհության միջ։ Անահիտն անմիջապես անցավ գործին։ Մենք իմացել ենք, որ դու հանդիպում ես մի երիտասարդ կնոջ մի երեխայի հետ։ Կրկնակի։ Գաղտնի։ Դա ճիշտ է։ Հելենը պատասխանելուց առաջ իրեն մի բաժակ ջուր լցրեց, ժամանակ շահելով։ Ճիշտ է։ Նա իմ թոռնուհին է։ Տիգրանի դուստրը։ Հաջորդած լռությունը բացարձակ էր։ Ինչ-որ մեկը լսելի հոգոց հանեց։ Հելենի փեսան, Պողոսը, առաջինն արձագանքեց։ Դա անհնար է։ Տիգրանը երբեք երեխաներ չի ունեցել։ Նա մեզ կասեր։ Նա փորձել է, ասաց Հելենը, ձայնը վճռական։ Ես թույլ չեմ տվել։ Ես հեռացրել եմ երեխայի մորը։ Մի քանի անգամ։ Ես կարծում էի, թե պաշտպանում եմ մեր որդուն։ Բայց ընդամենը ոչնչացնում էի նրա երջանկությունը։ Անահիտը ոտքի կանգնեց, աչքերը փայլում էին զայրույթի անհավատության մեջ։ Դու ինձ ասում ես, որ հավատում ես մի բոլորովին անծանոթ կնոջ, որը հայտնվում է մի երեխայի հետ, պնդելով, թե Տիգրանի թոռնուհին է։ Հելեն, Աստծու սիրուն, քանի՞ կին է փորձել խաբել այս ընտանիքին։ Քանի՞ անգամ ենք մենք տեսել, որ դա պատահում է այլ հարուստ ընտանիքների հետ։ Ես տեսել եմ երեխային, հակադարձեց Հելենը։ Նա Տիգրանի աչքերն ունի։ Նրա ժպիտը։ Փոսիկը։ Նույնիսկ գլուխը թեքելու ձ։ Անահիտը չոր, առանց հումորի ծիծաղեց։ Պատահականություն։ Կամ կինը լավ ուսումնասիրել է հայտնվելուց առաջ։ Հելեն, դու խոցելի ես։ Դեռ սկի մեջ ես։ Ակնհայտ է, որ ուզում են օգտվել դրանից։ Դոկտոր Էդուարդը մաքրեց կոկորդը, ուշադրություն գրավելով։ Ամենայն հարգանքով տիկին Հելեն, տիկին Անահիտը իրավացի է զգույշ լինելու հարցում։ Նման դեպքերում ստանդարտ ընթացակարգը հայրության թեստ պահանջելն է։ Եթե երեխան իսկապես Տիգրանի դուստրն է, դնդեն դա կապացուցի։ Հելենը զգաց, թե ինչպես է լեղին բարձրանում կոկորդով։ Ես չեմ արտաշիրմելու իմ որդուն։ Ես չեմ պղծելու նրա հանգիստը ձեր կասկածների պատճառով։ Անահիտը խաչեց ձեռքերը։ Ապա դու կարող ես թեստը հանձնել որպես տատիկ։ Դա նույնքան եզրակացնող է։ Քեզնից երեխայից գենետիկ նյութ է վերցվում։ Պարզ, անցավ վերջնական։ Ոչ, վճռական ասաց Հելենը։ Ես իմ թոռնուհուն դրան չեմ ենթարկելու։ Ինձ գիտական ապացույցներ պետք չեն։ Ես գիտեմ, թե ով է նա։ Սենյակը պայթեց միաժամանակյա ձայներից։ Պողոսն ասում էր, որ Հելենն անպատասխանատու է։ Եղբորորդիներից մեկը պնդում էր, որ ընտանիքի հեղինակությունն է վտանգված։ Մյուսը մեկնաբանում էր ֆինանսական հետանքները, Տիգրանի թողած ժառանգությունը, իրավունքները, որ կունենար կենսաբանական դուստրը։ Անահիտը բարձրացրեց ձեռքը, լռեցնելով բոլորին։ Հելեն, դու կանես այդ թեստը։ Կամ մենք կդիմենք դատարան կանենք ամեն դեպքում։ Մենք բավականաչափ փաստաբաններ ունենք դատական կարգադրություն ստանալու համար։ Եվ եթե դու ընդդիմանաս, մենք կսկսենք քեզ անգործունակ ճանաչելու գործընթաց։ Կպնդենք, որ դու մտավորապես ի վիճակի չես ղեկավարել ընկերությունը, որ քեզ մանիպուլյացիայի են ենթարկում, որ իրավական պաշտպանության կարիք ունես։ Հելենը զգաց, կարծես ապտակ ստացավ։ Դուք ինձ սպառնում եք։ Մենք քեզ պաշտպանում ենք, ուղղեց Անահիտը։ Ինքդ քեզնից, եթե անհրաժեշտ լինի։ Հելենը դուրս եկավ այդ հանդիպումից զայրույթից, հիասթափությունից դողացող ձեռքերով։
Նա այդ ընկերությունը կառուցել էր իր իսկ ձեռքերով, աշխատատեղեր էր ստեղծել հարյուրավոր ընտանիքների համար, փոքր բիզնեսը վերածել էր Հայաստանի խոշորագույն շինարարական ընկերություններից մեկի։ Եվ հիմա նրա հետ վարվում էին այնպես, կարծես նա ծերացել է, մանիպուլյացիայի է ենթարկվում, անկարող է որոշումներ կայացնել։ Բայց զայրույթից ավելի վատը վախն էր։ Վախ, որ Ջուլիան կիմանա ընտանիքի ճնշման մասին կորոշի, որ արժանի չէ դրան։ Վախ, կորցնել Բելլային, նախքան նրան իսկապես իր կյանքում ունենալը։ Հաջորդ առավոտյան Հելենը մեքենայով գնաց լվացքատուն, որտեղ աշխատում էր Ջուլիան։ Դա փոքր հաստատություն էր բանվորական թաղամասում, հին, բայց լավ խնամված մեքենաներով։ Ջուլիան սավաններ էր ծալում, երբ տեսավ Հելենին ներս մտնելիս։ Ավելի տարեց կնոջ դեմքի արտահայտությունն արդեն ամեն ինչ ասում էր։ Նրանք դնդ թեստ են ուզում, ասաց Ջուլիան։ Դա հարց չէր։ Հելենը գլխով արեց։ Իմ զարմուհին ընտանիքի փաստաբանը։ Նրանք կարծում են, որ դու խաբեություն ես անում։ Ջուլիան բաց թողեց սավանը, հենվեց Արթուկի սեղանին։ Իհարկե։ Միշտ այդպես է, չէ՞։ Աղքատը ուզում է օգտվել հարուստներից։ Երբեք չի կարող լինել իսկական սեր։ Երբեք չի կարող լինել իրական։ Ջուլիա, ես չեմ ուզում դա անել։ Ես քեզ վստահում եմ։ Ես գիտեմ, որ Բելլան իմ թոռնուհին է։ Բայց ձեր ընտանիքը չգիտի, լրացրեց Ջուլիան։ Եվ նրանք բավականաչափ իշխանություն ունեն իմ կյանքը դժոխքի վերածելու համար։ Կարող են Բելլային ինձնից վերցնել։ Կարող են ասել, որ ես նրան մեծացնելու պայմաններ չունեմ։ Կարող են ցանկացած բան հորինել։ Հելենը մոտեցավ։ Նրանք դա չեն անի։ Ես թույլ չեմ տա։ Ջուլիան դառը ծիծաղեց։ Դուք նույնիսկ չկարողացաք խանգարել, որ ձեզ ճնշեն։ Ինչպես եք ինձ պաշտպանելու։ Նրանց միջ լռությունը ծանր էր, լի վախով, անորոշությամբ։ Հելենը ուզում էր խոստանալ, որ ամեն ինչ լավ կլինի, բայց չէր կարող երաշխավորել։ Կյանքում առաջին անգամ նա արդյունքի նկատմամբ վերահսկողություն չուներ։ Ես կանեմ թեստը, վերջապես ասաց Ջուլիան։ Ոչ թե որովհետև ուզում եմ ձեր ընտանիքին ինչ-որ բան ապացուցել, այլ որովհետև եթե չանեմ, նրանք սա ավելի վատ կդարձնեն։ Կհորինեն, որ ես թաքցնելու բան ունեմ։ Դա իմ դեմ կօգտագործեն։ Հելենը մեղավոր թեթացում զգաց։ Շնորհակալություն։ Ես խոստանում եմ, որ սա շուտով կավարտվի։ Եվ երբ արդյունքը գա, նրանք ստիպված կլինեն ընդունել։ Ջուլիան Հելենին նայեց հոգնածության հաշտվողականության խառնուրդով։ Տիկին Հելեն, դուք իսկապես կարծում եք, որ Դնթեի արդյունքով թուղթը կփոխի։ Նրանց վերաբերմունքն իմ նկատմամբ։ Կփոխի։ Այն փաստը, որ ես աղքատ եմ, որ համայնքից եմ եկել, որ կարոր ազգանուն չունեմ։ Թեստը միայն կապացուցի, որ Բելլան ժառանգության իրավունք ունի։ Եվ այդ ժամանակ ամեն ինչ ավելի կբարդանա։ Հելենը չիմացավ ինչ պատասխանել, որովհետև Ջուլիան ճիշտ էր։ Թեստը կլուծեր հայրության հարցը, բայց չէր լուծի նախապաշարմունքը, դասակարգային տարբերությունը, սոցիալական անդունդը, որը բաժանում էր երկու կանանց։ Եվ առավել չէր լուծի պայքարը, որը կսկսվեր խնամակալության, փողի, Բելլայի ապագայի համար։ Թեստը նշանակվեց հաջորդ շաբաթվա համար։ Դոկտոր Էդուարդը վարձեց մասնավոր, գաղտնի լաբորատորիա, որը սպասարկում էր բարձր եկամուտ ունեցող ընտանիքներին նուրբ իրավիճակներում։ Հելենը առավոտյան միայնակ գնաց նմուշ հանձնելու։ Ջուլիան Բելլային տարավ կեսօրին, սոցիալական աշխատողի ուղեկցությամբ, որի ներկայության վրա պնդել էր փաստաբանը, երաշխավորելու համար, որ ամեն ինչ կատարվի օրենքի համաձայն։ Բելլան լավ չհասկացավ, թե ինչ է կատարվում։ Լաց եղավ, երբ ասեղը ծակեց նրա թիկը արյուն վերցնելու համար։ Բայց արագ հանգստացավ, երբ բուժքույրը նրան լոլիպոպ տվեց։ Ջուլիան ամբողջ ընթացքում նրան ամուր գրկում էր, շնջալով, որ ամեն ինչ լավ է, որ շուտով կգնան, որ հետո պաղպաղակ կուտեն։ Արդյունքները կպահանջեին 10 օր։ 10 օր, որոնք թվում էր, թե տարիների պես են ձգվում։ Հելենը շարունակում էր տեսնել Բելլային, բայց հանդիպումները լարված դարձան։ Ջուլիան ավելի փակ էր, ավելի պաշտպանողական։ Նա գիտեր, որ ինչ-որ բան փոխվել է, որ դինամիկան այլ է։ Այլս միայն տատիկին ճանաչելու մասին չէր։ Հիմա ներգրավված էին փաստաբաններ, թեստեր, արձանագրություններ։ Դարձել էր պաշտոնական։ Եվ պաշտոնականը Ջուլիայի փորձով երբեք լավ չէր նրա նման մարդկանց համար։
Սպասման 8-րդ օրը հանգիստ առօրյան, որը Հելենը փորձում էր հաստատել, դաժանորեն ընդհատվեց։ Արոտ 5 շաբթի էր։ Ջուլիան աշխատանքի էր։ Բելլան համայնքային մանկապարտեզում էր, որտեղ անցկացնում էր կեսօրները։ Մանկապարտեզի տնօրեն տիկին Մարլենը, 60 տարեկան մի կին, որը 3 տասնամյակ խնամում էր կարիքավոր երեխաներին, ժամը 2-ին զանգեց Ջուլիային փոփոխված ձայնով. «Ջուլիա, պետք է շտապ գաս Բելլայի հետից։ Նա բարձր ջերմություն ունի, փսխում է։ Նույնիսկ ջուր չի կարողանում խմել»։ Ջուլիան ամեն ինչ թողեց, լվացքատանը վազեց։ Բայց երբ 15 րոպե անց հասավ մանկապարտեզ, շտապօգնության մեքենան արդեն դռան մոտ էր։ Տիկին Մարլենը լաց լինելով բացատրեց, որ ջերմությունը շատ արագ է բարձրացել, որ աղջիկը ֆեբրիլ ցնցում է ունեցել, որ իրենք շտապօգնություն են կանչել։ Հիվանդանոցում Ջուլիան փորձեց ուղեկցել դստերը, բայց արձանագրությունների պատճառով նրան կանգնեցրին։ Թույլտվություն էր պետք, փաստաթղթեր, ապահովագրության մասին տեղեկություններ։ Ջուլիան ապահովագրություն չուներ։ Սպասարկվում էր պետպատվերով։ Բուժքույրերն արդյունավետ էին, բայց ծանրաբեռնված։ Այլ շտապ դեպքեր կային։ Բելլային տարան ընդունարան, մինչ Ջուլիան դողացող ձեռքերով ձաթղթեր էր լրացնում։ Այդ ժամանակ մի բժիշկ հայտնվեց, հարցնելով, թե կա որե հարազատ, որը կարող է պատասխանատվություն ստանձնել, մեկը, ով ի վիճակի է թույլտվություն տալ ընթացակարգերի համար, եթե անհրաժեշտ լինի։ Ջուլիան, հուսահատ, տվեց միակ անունը, որ ուներ. Հելեն Մելիքյան։ Իմ սկեսուրը։ Երեխայի տատիկը։ 20 րոպե անց Հելենը փոթորկի պես ներս մտավ հիվանդանոցի դռներից։ Նա դուրս էր եկել շինարարական ընկերության վարչական խորհրդի նիստից, երբ զանգը ստացավ։ Նույնիսկ հագուստը չէր փոխել։ Դեռ հագին էր մուգ կապույտ կոստյումը, բարձրակրունկ կոշիկները, որոնք կտկտում էին հիվանդանոցի հատակին։ Որտեղ է նա, հարցրեց Հելենը Ջուլիային, որը սպասասրահում սպասում էր կարմրած աչքերով։ Հետազոտություններ են անում։ Նրանք կարծեցին, թե կարող է մենինգիտ լինել։ Կամ որ է լուրջ վարակ։ Նա առավոտյան լավ էր, տիկին Հելեն։ Նորմալ խաղում էր, նորմալ ուտում։ Եվ հանկարծ Ջուլիան չկարողացավ ավարտել նախադասությունը։ Արցունքների մեջ խեղդվեց։ Հելենը, մի պահ մոռանալով նրանց միջ եղած բոլոր տարբերությունները, իրեն մոտ քաշեց երիտասարդ աղջկան գրկեց։ Ամեն ինչ լավ կլինի։ Բելլան ուժեղ է։ Նա Մելիքյան է։ Երկուսն էլ մնացին այնտեղ, սպասասրահում, կողք կողքի։ Հելենը իրավիճակի վերահսկողությունն իր ձեռքը վերցրեց ճգնաժամեր լուծելուն սովոր մարդու արդյունավետությամբ։ Խոսեց բժիշկների հետ, թույլատրեց հետազոտություններ, երաշխավորեց, որ Բելլային կսպասարկի հիվանդանոցի լավագույն թիմը։ Զանգեր արեց, կապեր գործի դրեց, պետպատվերով դանդաղ սպասարկումը վերածեց բացարձակ առաջնահերթության։ Երբ վերջապես թույլ տվեցին մտնել հիվանդասենյակ, Բելլան հիվանդանոցային մահճակալին էր, որը չափազանց մեծ էր թվում նրա փոքրիկ մարմնի համար։ Թին կաթիլային էր, կրծքին, էլեկտրոդներ, դեմքը գունատ։ Բայց արթուն էր, երբ տեսավ մորը, ձեռքերը մեկնեց։ Մամա։ Ցավում եմ։ Ջուլիան վազեց դեպի մահճակալը, գրկեց դստերը, զգուշանալով լարերը չքաշել։ Գիտեմ, սիրելիս։ Բայց բժիշկները կխնամեն քեզ։ Շուտով կանցնի։ Բելլան մոր ուսի վրայով նայեց, տեսավ Հելենին, կանգնած դռան մոտ։ Տատիկն էլ է եկել։ Հելենը մոտեցավ, աչքերը փայլում էին զսպված արցունքներից։ Այո, եկել եմ, գեղեցկուհիս։ Քեզ մենակ չէի թողնի։ Շուտով մտած բժշկուհին բացատրեց, որ Բելլան ունի միզուղիների սուր վարակ, որն արագ զարգացել է։ Անհրաժեշտ կլինի առնվազն 3 օր հիվանդանոցում մնալ, ներերակային հակաբիոտիկներ ընդունելով։ Լուրջ էր, բայց բուժելի։ Ճիշտ բուժման դեպքում լիովին կապաքինվեր։ Ջուլիան ուզում էր մնալ հիվանդանոցում։ Ասաց, որ կքնի մահճակալի կողքի աթոռին։ Հելենը ամեն ինչ կազմակերպեց, որպեսզի ուղեկցողը կարողանա պաշտոնապես մնալ։ Վճարեց մասնավոր սենյակի, նվիրված բուժքույրական թիմի, այն ամենի համար, ինչը կարող էր երաշխավորել Բելլայի հարմարավետությունն ու ապաքինումը։ Եվ հենց այնտեղ, այդ հիվանդանոցային սենյակում, երբ Բելլան քնած էր նրանց միջ, երբ ջերմությունը վերջապես իջել էր, Ջուլիան Հելենը ունեցան ամենաանկեղծ խոսակցությունը, որ երբե ունեցել էին։ Շնորհակալություն, ասաց Ջուլիան ցածրաձայն, որպեսզի չարթնացնի աղջնակին։
Այսօր արած ամեն ինչի համար։ Ես չէի կարողանա այս սպասարկումը վճարել։ Պետպատվերով նա լավ կլիներ, բայց ավելի երկար կտեր։ Ավելի շատ կտանջվեր։ Հելենը գլուխը թափ տվեց։ Դու պետք չէ ինձ շնորհակալություն հայտնես։ Նա իմ թոռնուհին է։ Իմ պարտքն է նրան խնամել։ Ջուլիան մի պահ լռեց։ Հետո խոսեց, ձայնը լի զգացմունքով։ Ես այնքան վախեցա, տիկին Հելեն։ Այնքան վախեցա նրան կորցնելուց։ Նա իմ ամեն ինչն է աշխարհում։ Եթե Բելլայի հետ ինչ-որ բան պատահի, ես չգիտեմ կարող եմ արդյոք շարունակել։ Հելենը մեկնեց ձեռքը բռնեց Ջուլիայի ձեռքը։ Նրա հետ ոչինչ չի պատահի։ Մենք նրան միասին կխնամենք։ Եվ ես գիտեմ, որ դու վախենում ես ինձնից, իմ ընտանիքից, այն ամենից, ինչ մենք ներկայացնում ենք։ Բայց ես քեզ երդվում եմ, ես չեմ ուզում Բելլային քեզնից վերցնել։ Ես ուղղակի ուզում եմ նրա կյանքի մի մասը լինել։ Եվ նա քո կյանքի, եթե դու ինձ թույլ տաս։ Ջուլիան սեղմեց Հելենի ձեռքը։ Երբեմն ես ձեզ նայում եմ տեսնում այն կնոջը, որն ինձ դուրս հանեց Տիգրանի ընկերությունից։ Այն կնոջը, որն ինձ հետ վարվեց այնպես, կարծես ես ոչինչ եմ։ Եվ զայրանում եմ։ Բայց հետո տեսնում եմ, թե ինչպես եք դուք նայում Բելլային։ Եվ տեսնում եմ, որ դուք փոխվել եք։ Կամ փորձում եք փոխվել։ Ես փորձում եմ, հաստատեց Հելենը։ Ամեն օր։ Որովհետև դուք արժանի եք։ Եվ որովհետև Տիգրանը կուզեր, որ ես դա անեի։ Հաջորդ 3 օրերին Հելենն ու Ջուլիան հերթափոխով մնացին հիվանդանոցի սենյակում։ Ջուլիան պետք է օրական մի քանի ժամ գնար աշխատանքի, որպեսզի չկորցներ այն։ Հելենը այդ ժամանակահատվածում մնում էր Բելլայի հետ, պատմություններ էր կարդում, երգեր երգում, որոնք երգել էր Տիգրանի համար, երբ նա փոքր էր, պարզապես բռնում էր թոռնուհու ձեռքը, մինչ նա քնած էր։ Եվ հենց այդ կեսօրներից մեկի ժամանակ, երբ դասավորում էր պայուսակը, որը բերել էր Բելլայի համար մաքուր հագուստով, բուժքույրը Հելենին մի ծրար տվեց։ Հասել էր փոստով։ Լաբորատորիայից էր։ Հելենը երկար նայեց կնքված ծրարին։ Դնտ թեստի արդյունքը։ Գիտական ապացույցը, որը պահանջել էր ընտանիքը։ Նա կարող էր բացել հենց այնտեղ, միայնակ։ Կամ կարող էր սպասել։ Մինչ Ջուլիան վերադառնա։ Նա սպասեց։ Երբ Ջուլիան երեկոյան հասավ հիվանդանոց, գտավ Հելենին նստած Բելլայի մահճակալի կողքի բազկաթոռին, ծրարը դեռ կնքված ձեռքերում։ Հասել է, ասաց Ջուլիան, դա նույնպես հարց չէր։ Հելենը ծրարը մեկնեց նրան։ Դու… Ես ուզում բացել, թե… Ես… Ջուլիան ծրարին նայեց, կարծես դա պայթելու պատրաստ ռումբ լիներ։ Հետո նայեց Բելլային, որը խաղաղ քնած էր, արդեն շատ ավելի լավ, քան նախորդ օրերին։ Վերջապես նայեց Հելենին։ Մենք արդեն գիտենք, թե ինչ է գրված այնտեղ, տիկին Հելեն։ Դա ինչ-որ բան կփոխի։ Հելենը մտածեց հարցի մասին։ Մտածեց ընտանիքի մասին, որը սպասում էր այդ արդյունքին, շարունակելու համար կասկածել, չվստահել, ճնշել։ Մտածեց Անահիտի դոկտոր Էդուարդի բոլոր մյուսների մասին, ովքեր երբեք չէին կարողանա պարզապես ընդունել, որ սերը գիտական ապացույցի կարիք չունի։ Չպետք է փոխի, պատասխանեց Հելենը։ Բայց կփոխի։ Որովհետև հիմա նրանք այլ ընտրություն չեն ունենա, քան ընդունելը։ Ջուլիան գլխով արեց։ Ապա բացեք։ Հելենը զգուշությամբ բացեց ծրարը։ Հանեց դպված թերթերը։ Կարդաց արդյունքը։ Եվ նույնիսկ արդեն իմանալով, թե ինչ է գրված, նույնիսկ սրտում բացարձակ վստահ լինելով, զգաց, թե ինչպես են արցունքները հոսում, երբ տեսավ թվերը, տոկոսները, գիտական եզրակացությունը։ Կենսաբանական տատիկ լինելու հավանականություն 99.9%։ Հելենը թուղթը ցույց տվեց Ջուլիային։ Երկուսն էլ գրկախառնվեցին, լաց լինելով, ծիծաղելով, զգալով շաբաթների լարվածության ծանրության վերջնական լուծարումը։ Բելլան արթնացավ աղմուկից հարցրեց, դեռ քնաթաթախ։ Ինչու եք լաց լինում։ Ջուլիան համբուրեց դստեր ճակատը։ Որովհետև մենք ուրախ ենք, սիրելիս։ Շատ ուրախ։ Այդ երեկո, երբ Բելլային դուրս գրեցին հիվանդանոցից, նա Ջուլիայի հետ վերադարձավ տուն, Հելենը նրանց հետ գնաց։ Առաջին անգամ մտավ լվացքատան հետնամասի փոքրիկ սենյակ։ Տեսավ միայնակ մահճակալը, որտեղ մայր ու դուստր միասին էին քնում։ Տեսավ ստվարաթղթե տուփերում պահված խաղալիքները։
Տեսավ ինքնաշեն լվացքի պարանին չորացող հագուստը։ Տեսավ արժանապատվությունը, որը Ջուլիան կառուցել էր այդքան քչով։ Եվ մի որոշում կայացրեց։ Հաջորդ օրը Հելենը նոր ընտանեկան ժողով հրավիրեց։ Ժամանեց Դնթեի արդյունքով մի հայտարարությամբ, որը առարկություն չէր ընդունում։ Իզաբելլան իր թոռնուհին էր։ Ջուլիան իր թոռնուհու մայրն էր։ Եվ ով դա չէր ընդունում, դուրս էր իր կյանքից։ Անահիտը փորձեց վիճել զգուշության լրացուցիչ ստուգումների ժառանգությունը պաշտպանելու մասին։ Հելենը ընդհատեց նրան նախադասության կեսից։ Բավական է, ասաց նա, ձայնը կտրուկ, ինչպես ապակի։ Բավական է կասկածել։ Բավական է հետաքննել։ Բավական է այս ընտանիքին վերաբերվել այնպես, կարծես դա աուդիտի կարիք ունեցող ընկերություն լինի։ Բելլան իմ թոռնուհին է։ Եվ ես նրա կյանքի մի մասը կլինեմ։ Ձեր հավանությամբ կամ առանց դրա։ Հաջորդած լռությունը ծանր էր։ Ընտանիքի որոշ անդամներ նայում էին գետնին։ Մյուսները անհարմար հայացքներ էին փոխանակում։ Անահիտը տասնամյակների ընթացքում առաջին անգամ պատասխան չուներ։ Այդ ժամանակ տեղի ունեցավ ինչ-որ անսպասելի բան։ Սենյակի դուռը բացվեց, Նունեն տնտեսուհին ներս մտավ, ձեռքին պահելով հին փայտե տուփ։ Տիկին Հելեն, ներեցեք, որ ընդհատում եմ։ Բայց ես սա այսօր գտա, դոկտոր Տիգրանի աշխատասենյակը մաքրելիս։ Դուք պետք է տեսնեք։ Հելենը վերցրեց տուփը։ Անմիջապես ճանաչեց։ Դա Տիգրանի անձնական պահարանն էր, որը նա պահում էր իր աշխատասենյակում։ Նա երբեք չէր կարողացել բացել այն նրա մահից հետո։ Կոդը չուներ։ Նունեն բացատրեց, որ գտել էր թվերով թուղթը, թաքցրած մի գրքում։ Տուփի մեջ Հելենը նամակներ գտավ։ 5 նամակ։ Բոլորը հասցեագրված իրեն։ Բոլորը գրված այն ձեռագրով, որը նա այնքան լավ գիտեր։ Դողացող ձեռքերով սկսեց կարդալ։ Եվ աշխարհս մեկ անգամ կանգ առավ։ Առաջին նամակը 4 տարվա վաղեմության էր։ Հելենը ճանաչեց որդու վստահ ձեռագիրը, աջ թեքված տառերը, որոնք նա մշակել էր դեռ դպրոցում։ Սկսեց կարդալ բարձրաձայն, որպեսզի սենյակում բոլորը լսեն։ Մայրիկ, ես մեկին եմ գտել։ Նրա անունը Ջուլիա է, նա լիովին փոխել է աշխարհի մասին իմ պատկերացումները։ Գիտեմ, որ դուք ասես, որ նա հարմար չէ, որ մեր սոցիալական դասից չէ, որ չունի այն կրթությունը, որը դու անհրաժեշտ ես համարում։ Բայց մայրիկ, նա շատ ավելի կարևոր բան ունի։ Նա իսկական բարություն ունի։ Նա ուժ ունի։ Նա վերապրել է բաներ, որոնք մենք երբեք չենք հասկանա, այնուամենայնիվ շարունակում է ժպտալ, շարունակում է հավատալ մարդկանց։ Ես սիրում եմ նրան։ Եվ պետք է, որ դու այս անգամ ինձ վստահես։ Պետք է, որ թույլ տաս ես իմ սեփական կյանքով ապրեմ։ Հելենը զգաց, որ ձայնը դողում է։ Դադար տվեց, խորը շունչ քաշեց, շարունակեց։ Երկրորդ նամակը 3 տարվա վաղեմության էր։ Տիգրանը գրում էր Ջուլիային ընտանիքին ներկայացնելու անհաջող փորձերի մասին։ Նկարագրում էր այն ցավը, որ զգում էր, տեսնելով իր սիրելի կնոջը մերժված, նվաստացված, հեռացված։ Աղաչում էր, որ Հելենը մի հնարավորություն տա։ Խոստանում էր, որ եթե նա իսկապես ճանաչի Ջուլիային, կտեսնի այն, ինչ ինքն էր տեսնում։ Գիտեմ, որ դու ինձ սիրում ես, մայրիկ։ Գիտեմ, որ այն ամենը, ինչ անում ես, որովհետև ուզում ես ինձ պաշտպանել։ Բայց ինչի՞ց պաշտպանել։ Երջանկությունից։ Իսկական սիրո, այլ ոչ թե սոցիալական հարմարավետության վրա հիմնված ընտանիք կառուցելուց։ Դու միշտ ասել ես, որ ինձ ուժեղ ես մեծացրել, որ իմ սեփական որոշումները կայացնեմ։ Ապա թույլ տուր, որ ես այս որոշումը կայացնեմ։ Թույլ տուր սիրել նրան, ում ես եմ ընտրել։ Երրորդ նամակն ավելի հուսահատ տոն ուներ։ 2.5 տարվա վաղեմության էր։ Տիգրանը պատմում էր, որ Ջուլիան դադարել է պատասխանել իր զանգերին առանձնատան մուտքի մոտ տեղի ունեցած վերջին նվաստացումից հետո։ Նա փորձում էր գտնել նրան, բայց նա փոխել էր հասցեն համարը։ Նա խոստովանում էր, որ գուցե կորցրել է իր սիրելի կնոջը ընտանիքի անզիջողականության պատճառով։ Անահիտը անհարմար շարժվեց բազկաթոռին։ Ընտանիքի մյուս անդամները նայում էին գետնին, անկարող նայել Հելենին, մինչ նա կարդում էր։ 4-րդ նամակը վթարից ընդամենը 4 ամիս առաջ էր գրված։ Տիգրանը գրում էր ամեն բառի միջով անցնող շոշափելի ուրախությամբ։ Նա մասնավոր հետախույզ էր վարձել։
գտել էր Ջուլիային։ Եվ նա իրեն հայտնել էր իր կյանքի ամենաանհավանական լուրը։ Նա հայր էր դառնալու։ Մայրիկ, դու տատիկ ես դառնալու։ Գիտեմ, որ սա այնպես չեղավ, ինչպես դու պլանավորել էիր։ Գիտեմ, որ դու ուզում էիր, որ ես նախ ամուսնանայի, որ եկեղեցում մեծ արարողություն ունենայի, որ ամեն ինչ ճիշտ անեի։ Բայց կյանքը այդպես չի աշխատում։ Կյանքը խառնաշփոթ է, անկատար գեղեցիկ հենց դրա շնորհիվ։ Ջուլիան 3 ամսական հղի է։ Աղջիկ է։ Մենք դեռ անուն չենք ընտրել, բայց ես արդեն սիրում եմ այս երեխային ավելի շատ, քան կարող էի պատկերացնել։ Եվ այս անգամ ամեն ինչ ճիշտ եմ անելու։ Ես կստանձնեմ պատասխանատվությունը։ Կամուսնանամ Ջուլիայի հետ։ Մեր դստերը կմեծացնեմ այն ամբողջ սիրով, որը դու ինձ տվել ես։ Եվ հուսով եմ իմ սրտի խորքից, որ դու կընտրես լինել այս պատմության մի մասը։ Որովհետև շատ տխուր կլիներ, եթե իմ դուստրը մեծանար, չճանաչելով իր տատիկին։ Հելենը ստիպված էր դադար տալ։ Այլս չէր կարողանում խոսել։ Արցունքները հիմա ազատ հոսում էին, խաթարելով անթերի դիմահարդարումը, թրջելով հին թուղթը։ Ջուլիան, որը հասել էր ընթերցանության կեսին, քանի որ Հելենը խնդրել էր, որ նա գա, հենվել էր պատին, նույնպես լուռ լաց լինելով։ 5-րդ վերջին նամակը վթարից 1 շաբաթ առաջ էր գրված։ Ամենակարճն էր, բայց նա ամենահզորը։ Մայրիկ, վաղը գնում եմ Ջուլիայի հետից։ Մենք կխոսենք ապագայի, մեր դստերը մեծացնելու, մեր բոլոր պլանների մասին։ Գիտեմ, որ դու անհանգստանում ես, թե ինչ կասեն մարդիկ, ընտանիքի հեղինակության, այն բոլոր մանրամասների համար, որոնք միշտ այդքան կարևոր են եղել քեզ համար։ Բայց պետք է, որ դու մի բան հասկանաս։ Վերջում, երբ մենք ծերանանք հետ նայենք, այդ ամենը նշանակություն չի ունենա։ Կարող կլինի այն, թե արդյոք մենք սիրել ենք ճիշտ մարդկանց։ Արդյոք ճիշտ ընտրություններ ենք կատարել։ Արդյոք իսկապես ապրել ենք, թե պարզապես ծածրել ենք, թե ապրում ենք ուրիշների սպասումների շրջանակներում։ Ես ընտրել եմ իսկապես ապրել։ Եվ եթե ինձ հետ ինչ-որ բան պատահի, եթե ես այստեղ չլինեմ Ջուլիային մեր դստերը խնամելու համար, պետք է որ դու խոստանաս, որ կխնամես նրանց։ Պետք է իմանամ, որ նրանք մենակ չեն մնա։ Խոստացիր ինձ, մայրիկ։ Խոստացիր, որ կսիրես իմ ընտանիքը, ինչպես ես եմ սիրում։ Հելենը զգուշությամբ ծալեց նամակը, կարծես դա աշխարհի ամենաթանկ բանը լիներ։ Նայեց սենյակում գտնվող յուրաքանչյուր մարդու։ Տեսավ Անահիտին արցունքոտ աչքերով։ Տեսավ Պողոսին, զգուշորեն դեմքը սրբելիս ձեռքի թիկունքով։ Տեսավ երիտասարդ եղբորորդիներին, լիովին լուռ։ Նա գիտեր, ասաց Հելենը խռպոտ ձայնով։ Նա գիտեր, որ ես սխալ էի։ Փորձում էր ինձ ստիպել տեսնել։ Եվ ես չէի ուզում լսել։ Հեռացրի կնոջը, որին նա սիրում էր։ Իմ թոռնուհուն զրկեցի հորից։ Եվ քիչ մնաց զրկեի նա տատիկից։ Նա շրջվեց դեպի փաստաբանը։ Դոկտոր Էդուարդ, այլս ոչ մի լրացուցիչ թեստ չի լինի։ Ոչ մի հետաքննություն չի լինի։ Ջուլիան իմ թոռնուհու մայրն է։ Իզաբելլան Տիգրանի դուստրն է։ Եվ սա ավարտված է։ Տիկին Հելեն սկսեց փաստաբանը, բայց նա ընդհատեց նրան ձեռքի շարժումով։ Ավարտված է, կրկնեց նա մի վճռականությամբ, որը քննարկման ենթակա չէր։ Անահիտը վերջապես արտահայտվեց։ Ձայնն այլ էր, ավելի մեղմ, գրեթե կոտրված։ Հելեն, ես ցավում եմ։ Ես իսկապես կարծում էի, որ մենք քեզ պաշտպանում ենք։ Որ պաշտպանում ենք Տիգրանի ժառանգությունը։ Տիգրանի ժառանգությունը, ասաց Հելենը, նայելով զարմուհուն, այդ երեխան է։ Նրա սերն է, որ ապրում է նրա միջոցով։ Փողը չէ։ Ընկերությունը չէ։ Ընտանիքի անունը չէ։ Իզաբելլան է։ Հենց այդ պահին դուռը նորից բացվեց։ Նունեն ներս մտավ, մի փոքր անհանգիստ, փորձելով ինչ-որ մեկին կանգնեցնել։ Ներեցեք, տիկին Հելեն, նա փորձեց քնել, բայց տատիկին էր ուզում։ Բելլան հայտնվեց տնտեսուհու հետից, դեռ հագին աստղիկներով բրդյա գիշերանոցը, մազերը խառնված, կարծես նոր էր արթնացել։ Ջուլիան բերել էր աղջնակին, քանի որ նա դեռ ապաքինվում էր վարակից չէր ուզում նրան մենակ թողնել։ Գաղափարն այն էր, որ Բելլան կմնա հյուրասենյակում հանգստանալու, մինչ իրենք կլուծեին իրավիճակն ընտանիքի հետ։ Բայց աղջնակն արթնացել էր, փոքր երեխային բնորոշ վճռականությամբ դուրս էր եկել տատիկին փնտրելու։
Բելլան վազելով անցավ սենյակը, թռավ Հելենի գիրկը։ Տատիկ, ես պապայի մասին երազ տեսա։ Ամբողջ սենյակը բացարձակ լռության մեջ էր։ Հելենը գրկեց թոռնուհուն, համբուրելով նրա գլուխը։ Երազ տեսար, սիրելիս։ Իսկ ինչ ասաց պապան երազում։ Բելլան մի փոքր հեռացավ Հելենին նայելու համար։ Ասաց, որ ինքը ուրախ է, որ վերից բոլորիս խնամում է, որ մենք պետք է իրար շատ սիրենք, որովհետև սերն է կարոր։ Ջուլիան արագ մոտեցավ։ Բելլա, սիրելիս, մենք ասացինք, որ դու կհանգստանաս։ Արի, վերադառնանք սենյակ։ Բայց Բելլան չէր ուզում իջնել տատիկի գրկից։ Շուրջը նայեց, տեսավ բոլոր այդ անծանոթ մարդկանց, որոնք նայում էին իրեն։ Վախենալու փոխարեն հետաքրքիր ժպտաց։ Դուք իմ պապայի ընտանիքից եք։ Անահիտը դժվարությամբ կլանեց թուքը։ Հետո ոտքի կանգնեց, դանդաղ մոտեցավ։ Այո, սիրելիս, մենք ենք։ Բելլան ուշադիր ուսումնասիրեց Անահիտի դեմքը։ Դուք նման եք տատիկիս։ Դուք էլ եք տատիկ։ Անահիտը զարմացած ծիծաղեց։ Ոչ, սիրելիս։ Ես քո տատիկի զարմուհին եմ։ Կարող ես ինձ Անահիտ մորաքույր ասել։ Անի մորաքույր, Բելլան անմիջապես պարզեցրեց, ինչպես երեխաներն են անում։ Ուզում եք մի բան տեսնել։ Առանց պատասխանի սպասելու, Բելլան գիշերանոցի գրպանից հանեց ծալված թուղթ։ Դա մի նկար էր, որ արել էր մանկապարտեզում։ Ցույց էր տալիս 3 ձողիկներ, որոնք ներկայացնում էին մարդկանց, կողքին մի հսկայական ծառ անկյունում դեղին ար։ Սա ես եմ, Բելլան մատնացույց արեց ամենափոքր ձողիկը։ Սա մաման է։ Եվ սա տատիկը։ Մենք այգում ենք։ Անահիտը զգուշությամբ վերցրեց նկարը, կարծես այն չափազանց փխրուն լիներ։ Շատ գեղեցիկ է։ Դու շատ լավ ես նկարում։ Բելլան ժպտաց, գոհ գովասանքից։ Հետո նայեց Հելենին, ասաց այն դաժան անկեղծությամբ, որը միայն փոքր երեխաներն ունեն։ Տատիկ, ինչու ես լաց լինում։ Տխուր ես։ Հելենը գլուխը թափ տվեց։ Ոչ, սիրելիս։ Ես ուրախ եմ։ Երբեմն մենք լաց ենք լինում, երբ շատ ուրախ ենք։ Բելլան կարծես մի պահ մտածեց այս տեղեկության մասին։ Հետո գլխով արեց, կարծես դա լիովին տրամաբանական լիներ։ Ինչպես մաման, երբ ես առաջին անգամ ասացի, ես քեզ սիրում եմ։ Նա էլ լաց եղավ։ Ջուլիան, որը կանգնած էր Հելենի կողքին, ժպտաց, չնայած արցունքներին։ Ճիշտ է։ Այդ օրը շատ լաց եղա։ Բելլան բարձր հորանջեց, հոգնածությունը վերադառնում էր։ Հելենը նայեց Ջուլիային։ Նա կարող է քնել իմ սենյակում։ Այնտեղ հսկայական մահճակալ կա։ Դու էլ կարող ես մնալ, եթե ուզում ես։ Ջուլիան տատանվեց։ Չգիտեր, պատրաստ է արդյոք գիշերն անցկացնել այդ հսկայական առանձնատանը, լի մարդկանցով, ովքեր մինչ րոպեներ առաջ իրեն շահամոլ էին համարում։ Բայց Հելենը բռնեց նրա ձեռքը։ Խնդրում եմ։ Մնա։ Որոշողը Բելլան էր։ Արդեն հարմարավետ տեղավորվում էր Հելենի գրկում, աչքերը փակվում էին։ Մնա, մամա։ Այստեղ լավ է։ Եվ այսպես մի շրջադարձով, որը ոչ ոք չէր կանխատեսի, Ջուլիան իր առաջին գիշերն անցկացրեց Մելիքյանների առանձնատանը։ Հելենը նրան տարավ գլխավոր ննջասենյակ, այն, որը եղել էր իր հանգուցյալ ամուսնունը։ Մահճակալն ավելի մեծ էր, քան այն ամբողջ սենյակը, որտեղ Ջուլիան ապրում էր։ Բելլան նետվեց փափուկ ներքնակի մեջտեղը, տարածվեց աստղիկի պես։ Այս մահճակալը լողավազանից մեծ է, ասաց աղջնակը, հիացած։ Հելենը ծիծաղեց, մի անկեղծ ձայն, որը նա տարիներ շարունակ չէր արտաբերել։ Իսկապես շատ մեծ է։ Տիգրանը սիրում էր այս մահճակալը, երբ փոքր էր։ Ասում էր, որ այստեղ մի ամբողջ ընտանիք կտեղավորվի։ Երեքը միասին պառկեցին։ Բելլան մեջտեղում, Ջուլիան մի կողմից, Հելենը մյուս։ Աղջնակը բռնեց երկուսի ձեռքերը, սկսեց թափահարել թերը վեր ու վար։ Հիմա մենք իսկական ընտանիք ենք։ Ոչ ոք չուղեց։ Որովհետև նա ճիշտ էր։ Ներքում սենյակում, որը նրանք թողել էին, Անահիտը դեռ պահում էր Բելլայի նկարը։ Նայում էր այդ պարզ ձողիկներին, սիրո պատկանելության այդքան մաքուր պատկերմանը։ Պողոսը մոտեցավ նրան։ Տեսա՞ր նրա աչքերը։ Ճիշտ Տիգրանինն է։
Անահիտը գլխով արեց. Տես սա։ Եվ դրանից ավելին ես տեսա, թե ինչպես է նա նայում Հելենին։ Լիակատար սիրով։ Առանց նպատակի, առանց շահի, առանց հաշվարկի։ Պարզապես սեր։ Մենք շատ խիստ էինք Ջուլիայի հետ, խոստովանեց Պողոսը։ Այո, համաձայնեց Անահիտը։ Մենք ամենավատն էինք ենթադրում։ Որովհետև ավելի հեշտ է ենթադրել, որ մարդիկ ուզում են մեզ վնասել, քան հավատալ, որ սերը կարող է հաղթահարել դասակարգային խոչընդոտները։ Դոկտոր Էդուարդը, որը լուռ էր մնացել նամակների ընթերցումից հետո, վերջապես խոսեց. Ես կպատրաստեմ փաստաթղթերը հետմահու հայրության պաշտոնական ճանաչման համար։ Իզաբելլան իրավունք ունի Տիգրանի ժառանգության իր մասի վրա։ Եվ նա կկազմեմ համատեղ խնամակալության պայմանագիր, եթե Ջուլիան համաձայնի։ Մի բան, որը կպաշտպանի նրա իրավունքները որպես մայր, բայց նա կձակերպի Հելենի դերը որպես տատիկ։ Անահիտը նայեց փաստաբանին։ Ոչ։ Մենք ոչինչ չենք անի, որը կթվա, թե փորձում ենք իրավիճակը վերահսկել։ Մենք կանենք այն, ինչ պետք է անեինք ի սկզբանե։ Մենք կվստահենք։ Կվստահենք Ջուլիային, կվստահենք Հելենին, կվստահենք, որ նրանք կանեն այն, ինչը լավագույնն է երեխայի համար։ Հաջորդած օրերը բերեցին փոփոխություններ, որոնք ոչ ոք չէր պատկերացնի։ Հելենը անմիջապես չվերադարձավ աշխատանքի մահացու ռեժիմին։ Տասնամյակների ընթացքում առաջին անգամ նա պատվիրակեց պարտականություններ, չեղարկեց հանդիպումներ, վերադասավորեց առաջնահերթությունները։ Սկսեց ամեն օր այցելել Ջուլիային Բելլային։ Երբեմն նվերներ էր տանում, բայց սովորեց հարցնել, թե կարող է արդյոք տալ։ Սովորեց, որ Ջուլիան հպարտություն ունի, որ չի ուզում, որ իրեն վերաբերվեն որպես բարեգործության, որ ուզում է արժանապատիվ կյանք կառուցել իր իսկ ձեռքերով։ Մի շաբաթ օր, այդ փոխակերպող գիշերից 3 շաբաթ անց, Հելենը մի առաջարկ արեց։ Ջուլիա, դու երբե մտածել ես սովորելու մասին։ Ավարտել միջնակարգ դպրոցը։ Գուցե համալսարան ընդունվել։ Ջուլիան լվացկատանը մաքուր հագուստ էր ծալում։ Կանգ առավ նայեց Հելենին։ Մտածել եմ։ Բայց ժամանակ չունեմ։ Օրական 10 ժամ աշխատում եմ։ Երբ տուն եմ հասնում, պետք է Բելլային խնամեմ։ Սովորելու համար էներգիա չի մնում։ Իսկ եթե դու օգնություն ունենայիր, զգուշորեն առաջարկեց Հելենը։ Մեկը, ով կարողանար շաբաթական մի քանի ժամ Բելլայի հետ մնալ։ Դու կարող էիր երեկոյան դասերի հաճախել։ Կամ նույնիսկ ցերեկային դասերի, եթե կարողանայիր ավելի ճկուն գրաֆիկով աշխատանք գտնել։ Ջուլիան աչքերը կկոցեց։ Դուք փող եք առաջարկում։ Ես հնարավորություն եմ առաջարկում, ուղեց Հելենը։ Բայց պայմաններով։ Դու շարունակում ես ղեկավարել։ Շարունակում ես որոշել, թե ինչն է լավագույնը Բելլայի քեզ համար։ Ես ուղղակի ուզում եմ օգնել դռներ բացել։ Տիգրանը դա կուզեր։ Ջուլիան մտածեց։ Գայթակղի չէր։ Բայց նա վախեցնող։ Օգնություն ընդունելը նշանակում էր հրաժարվել վերահսկողության մի մասից, նշանակում էր կախյալ դառնալ։ Եվ նա իրեն երդվել էր, որ երբեք ոչ ոքից կախյալ չի լինի։ Կարող եմ մտածել, վերջապես ասաց նա։ Մտածիր, որքան ուզում ես, պատասխանեց Հելենը։ Բայց իմացիր, որ առաջարկը չի անհետանա։ Եվ պարտավորություններ չի պարունակում։ Ես չեմ փորձում քեզ գնել կամ վերահսկել։ Ուղղակի ուզում եմ, որ դու ունենաս նույն հնարավորությունները, ինչ ցանկացած այլ մարդ։ Այդ երեկո, երբ Բելլան քնեց, Ջուլիան արթուն մնաց, մտածելով։ Մտածեց այն կյանքի մասին, որը կառուցել էր այդքան ջանքով։ Մտածեց այն հպարտության մասին, որ զգում էր, կարողանալով միայնակ մեծացնել դստերը, չնայած բոլոր դժվարություններին։ Բայց նա մտածեց, թե ինչը կարող էր այլ լինել։ Բելլան մեծանար, որակյալ կրթություն ստանալու հնարավորությամբ։ Ինքը կարողանար մասնագիտություն, կարիերա ունենալ, ոչ թե պարզապես ֆիզիկական աշխատանք, որը քայքայում էր մեջքն ու ձեռքերը։ Կիրակի առավոտյան զանգեց Հելենին։ Եթե ես համաձայնեմ, պետք է իմ ձով լինի։ Ես եմ ընտրում դպրոցը, որտեղ կսովորեմ։ Ես եմ որոշում, թե Բելլան որքան ժամանակ կանցկացնի ձեզ հետ։ Եվ եթե որե պահի զգամ, որ դուք փորձում եք տիրանալ իմ կյանքին, ես կհեռանամ։ Մենք կվերադառնանք մեր սովորական առօրյային։ Հելենը ժպտաց հեռախոսի մյուս կողմում։ Համաձայն եմ բոլոր պայմաններին։
Եվ այդպես Ջուլիան գրանցվեց երեկոյան դպրոց միջնակարգ կրթությունն ավարտելու համար։ Հելենն առաջարկեց մնալ Բելլայի հետ շաբաթական 3 գիշեր, մինչ Ջուլիան դասերի էր։ Բայց ոչ առանց նա տանը։ Ջուլիան դեռ հարմարավետ չէր զգում դստերը թողնել այդ հսկայական ահարկու վայրում։ Այսպիսով, Հելենը գնում էր լվացքատան հետնամասի փոքրիկ սենյակ, պատմվածքների գրքեր, ուսուցողական խաղալիքներ էր տանում, գիշերներն անցկացնում էր թոռնուհու հետ խաղալով։ Հենց այդ գիշերներից մեկի ժամանակ Բելլան մի բան հարցրեց, որը ոչ ոք չէր սպասում։ «Տատիկ, ինչու մաման քո նման մեծ տուն չունի»։ Հելենը աղջնակի հետ փազլ էր հավաքում։ Կանգ առավ, լավ մտածեց պատասխանելուց առաջ։ Որովհետև մաման ստիպված է եղել շատ աշխատել շատ փոքր տարիքից։ Նա չի ունեցել նույն հնարավորությունները, ինչ ես եմ ունեցել։ Բելլան մտածեց դրա մասին։ Հետո հարցրեց երեխայի պարզ տրամաբանությամբ. «Բայց հիմա դու կարող ես օգնել, չէ՞։ Ինչպես դու ես ինձ օգնում փազլը հավաքել, երբ ես մենակ չեմ կարողանում»։ Հելենը զգաց, թե ինչպես սեղմվեց սիրտը։ «Ճիշտ է, սիրելիս։ Կարող եմ օգնել։ Եթե մաման ուզենա»։ Երբ Ջուլիան այդ երեկո վերադարձավ դասերից, գտավ Հելենին լուռ, մտախոհ։ «Ինչ-որ բան է պատահել»։ Հելենը պատմեց Բելլայի հետ խոսակցության մասին։ Ջուլիան հոգոց հանեց։ Նա դեռ չի հասկանում, որ ամեն ինչ այդքան պարզ չէ։ Բայց նա ճիշտ է, ասաց Հելենը։ Ամեն ինչ կարող էր պարզ լինել։ Եթե մենք թույլ տայինք։ Ջուլիան ծանր նստեց ներքնակի վրա։ Տիկին Հելեն, ես չեմ ուզում ապրել ձեր տանը։ Չեմ ուզում ձեզնից կախված լինել։ Չեմ ուզում, որ Բելլան մեծանա, կարծելով, թե փողը ամեն ինչ լուծում է։ Ես դա չեմ առաջարկում, պատասխանեց Հելենը։ Բայց առաջարկում եմ օգնել քեզ ավելի լավ կյանք ունենալ։ Քո սեփական տունը։ Ոչ թե լվացքատան հետնամասի սենյակ։ Մի տեղ, որտեղ Բելլան կարող է բակ ունենալ խաղալու, իր սեփական սենյակը։ Դու կարող ես շարունակել աշխատել, սովորել, կառուցել քո անկախությունը։ Բայց ավելի առողջ միջավայրում։ Ջուլիան գլուխը թափ տվեց։ Իսկ հետո, երբ Բելլան մեծանա, սովոր հարմարավետությանը, ես ինչպես եմ դա պահելու մենակ։ Դու պետք չէ մենակ պահես, մեղմ ասաց Հելենը։ Բելլան իրավունք ունի հոր ժառանգությանը։ Իրավունք ունի հարմարավետ կյանքի։ Եվ դու, որպես նրա մայր, իրավունք ունես քո դստերը մեծացնել արժանապատիվ վայրում։ Սա լավություն չէ։ Իրավունք է։ Եվս 2 շաբաթ տեց խոսակցություններ, դիմադրություն, վախ, մինչ Ջուլիան վերջապես համաձայնեց։ Հելենը մի փոքր բնակարան գնեց միջին դասի թաղամասում։ 2 ննջասենյակ, հյուրասենյակ, խոհանոց, պատշգամբ քաղաքի տեսարանով։ Առանձնատուն չէր։ Շքեղություն չէր։ Իսկական տուն էր։ Երբ տեղափոխվեցին, Բելլան վազեց դատարկ բնակարանով, ուրախությունից ճչալով. «Մամա, նայիր։ Ես սենյակ ունեմ։ Միայն իմը»։ Ջուլիան լաց եղավ։ Լաց եղավ երախտագիտությունից, թեթացումից, անհայտի հանդեպ վախից։ Հելենն այնտեղ էր, օգնում էր բեռնաթափել իրենց ունեցած մի քանի տուփերը։ Գրկեց Ջուլիային ասաց. «Դու արժանի ես սրան։ Միշտ արժանի ես եղել»։ Բայց ամենանշանակալի փոխակերպումը դեռ առջում էր։ Որովհետև տեղափոխությունից 3 ամիս անց Մելիքյանների առանձնատանը կայացած ընտանեկան ընթրիքի ժամանակ, որտեղ Ջուլիան Բելլան արդեն մշտական ներկայություն էին, տեղի ունեցավ մի բան, որը ոչ ոք չէր սպասում։ Բելլան պահմտոցի էր խաղում հեռավոր զարմիկների հետ, որոնց աստիճանաբար ներկայացրել էին։ Աղջնակը թաքնվեց ճաշասենյակի վարագույրի հետում։ Երբ զարմիկները գտան նրան, նա սկսեց այնքան ծիծաղել, որ սայթաքեց աթոռի վրա ընկավ։ Լուրջ ընկնել չէր։ Բայց բավական էր բոլորին վախեցնելու համար։ Ջուլիան վազեց, Հելենը վազեց, Անահիտը վազեց։ Բելլան ավելի շատ վախից էր լաց լինում, քան ցավից։ Ջուլիան նրան գրկեց, ստուգելով, թե արդյոք վնասվել է։ Հելենը սառույց բերեց։ Անահիտը մի կողմ քաշեց աթոռը, որպեսզի ուրիշ ոչ ոք չսայթաքի։ Եվ հենց այդ պահին, երբ 3 սերունդների կանայք խնամում էին նույն երեխային, Պողոսն ասաց այն, ինչ բոլորը մտածում էին. «Նայեք սրան։ 3 մայր խնամում են մեկ դստերը»։ Ջուլիան, Հելենը իրար նայեցին։
Հետո նայեցին Անահիտին, որը գրեթե աննկատ ստանձնել էր պաշտպանող մորաքրոջ դերը։ Եվ բոլորը ժպտացին, որովհետև դա ճիշտ էր։ Նրանք դարձել էին ընտանիք։ Ոչ կատարյալ, ոչ ավանդական, բայց իրական։ Հիմնված սիրո վրա, որը հաղթահարել էր վիրավորանքը, հպարտությունը, դասակարգային տարբերությունները, հասնելու համար այնտեղ, որտեղ հիմա էր։ Այդ երեկո, երբ բոլորը գնացին, տունը լռեց, Հելենը բարձրացավ Տիգրանի հին սենյակ։ Վթարից հետո այնտեղ չէր մտել։ Հրամայել էր կողպել դուռը, անկարող դիմակայել որդու բացակայությանը։ Բայց հիմա պատրաստ էր զգում։ Դանդաղ բացեց դուռը։ Սենյակը ճիշտ այնպես էր, ինչպես նա թողել էր։ Գրքեր գրադարակին, դիպլոմներ պատին, ճանապարհորդությունների լուսանկարներ։ Հելենը նստեց մահճակալին, վերջապես թույլ տվեց, որ սկի ցավը, որն այդքան երկար ճնշել էր, դուրս գա մակերես։ Լաց եղավ այն ամենի համար, ինչ կորցրել էր։ Բոլոր այն պահերի համար, որոնք երբեք չէր ապրի որդու հետ։ Այն թոռների համար, որոնց նա երբեք չէր ճանաչի, բացի Բելլայից։ Բոլոր այն խոսակցությունների համար, որոնք չէին ունենա։ Բոլոր այն գրկախառնությունների համար, որոնք կպակասեին։ Բայց նա լաց եղավ երախտագիտությունից։ Որովհետև Տիգրանը թողել էր մի թանկ բան։ Թողել էր Բելլային։ Թողել էր Ջուլիային։ Թողել էր Հելենին վերջին հնարավորություն դառնալու այն մարդը, որը նա միշտ ուզում էր, որ նա լիներ։ Գիշերանոթի սեղանին մի լուսանկար գտավ։ 5 տարեկան Տիգրանը ժպտում էր առանց արջի ատամի, ձեռքին պահելով կարմիր մեքենա։ Հելենը լուսանկարը սեղմեց կրծքին, շշնջաց. Ես խոստանում եմ, որդիս։ Ես կխնամեմ նրանց։ Կսիրեմ քո ընտանիքը, ինչպես դու էիր ուզում, որ սիրեմ։ Կլինեմ այն տատիկը, որին Բելլան արժանի է։ Եվ կօգնեմ Ջուլիային ունենալ այն կյանքը, որը դու երազում էիր նրան տալ։ Եվ այդ գիշեր, Տիգրանի մահից հետո առաջին անգամ, Հելենը կարողացավ խաղաղ քնել։ 6 ամիս էր անցել գերեզմանատանը տեղի ունեցած այդ առաջին առավոտից։ 6 ամիս, որոնք լիովին փոխել էին այդ պատմության մեջ ներգրավված բոլոր մարդկանց կյանքը։ Երանում աշունը սկսում էր իր տեղը զիջել ձմռանը, առավոտները գալիս էին ավելի ցուրտ, այն բնորոշ մշուշով, որը ծածկում էր քաղաքը, մինչ առը լիովին կհայտնվեր։ Հելենը մի 5 շաբթի վաղ արթնացավ, ինչպես միշտ։ Բայց առավոտյան առօրյան այժմ այլ էր։ Այլս նախկին մեխանիկական խստությամբ չէր հարթարվում։ Ընտրում էր ավելի հարմարավետ հագուստ, ավելի թեթ դիմահարդարում, արձակ մազեր։ Սուրճ էր խմում, մտածելով, թե ինչ կանի Բելլայի հետ կեսօրին, այլ ոչ թե այն պայմանագրերի մասին, որոնք պետք է ստորագրեր։ Ընկերությունը շարունակում էր կատարյալ աշխատել նոր համատեղ կառավարման ներքո։ Նա սովորել էր պատվիրակել, վստահել, հասկանալ, որ իր կյանքը պետք չէ սահմանվի միայն աշխատանքով։ Հեռախոսը զանգեց, երբ նա երկրորդ սուրճն էր խմում։ Ջուլիան էր։ Բարի լույս, տիկին Հելեն։ Բելլան արթնացել է, խնդրելով այսօր գնալ պապային տեսնելու։ Կարծում եմ, նորից նրա մասին երազ է տեսել։ Հելենը զգաց, թե ինչպես սեղմվեց կուրծքը, բայց հիմա դա այլ ցավ էր։ Այլս չմշակված սկի այն խեղդող տանջանքը չէր։ Կարոտ էր։ Պարզ, մաքուր, ընդունելի։ 1 ժամից կգամ ձեր հետից։ Կարիք չկա, տիկին։ Մենք կարող ենք ավտոբուսով գնալ։ Հելենը ժպտաց։ Ջուլիան դեռ դիմադրում էր որոշ տեսակի օգնության, դեռ ատամներով պահում էր իր անկախությունը։ Եվ Հելենը սովորել էր հարգել դա, առաջարկել առանց պարտադրելու, ընդունել, երբ սահմանները դրվում էին։ Գիտեմ, որ կարող եք։ Բայց ես ուզում եմ ձեզ հետ գնալ։ Եթե դուք թույլ տաք։ Մյուս կողմում դադար եղավ։ Հետո Ջուլիան պատասխանեց, այդ ձայնում քնքշություն կար։ Լավ։ Մենք ձեզ կսպասենք։ 1 ժամ անց 3-ը Հելենի մեքենայում էին, Թոխմախի գերեզմանատան ճանապարհին։ Բելլան հետի նստատեղի մանկական աթոռին էր, երգ էր մրմնջում, որը սովորել էր իր նոր մանկապարտեզում։ Այլս համայնքային մանկապարտեզը չէր։ Մասնավոր նախակրթարան էր, Մոնտեսորիի մեթոդով մասնագիտացված դաստիարակներով։ Ջուլիան սկզբում դիմադրել էր, ասելով, որ դա անհարկի շքեղություն է։ Բայց Հելենը պնդել էր, որ դա Բելլային լավագույն հնարավորությունները տալու մասին է, ոչ թե կարգավիճակի։
Եվ Ջուլիան զիջել էր, պայմանով, որ ինքն է ամեն օր դստերը տանելու բերելու, պահպանելով առօրյան մտերմությունը։ Գերեզմանատուն հասան, երբ Արը վերջապես ճեղքում էր մշուշը։ Տեղը հանգիստ էր, ընդամենը մի քանի այցելուներ, ցրված ծառուղիներով։ Հելենը վերցրեց ծաղիկների փունջը, որը բերել էր սպիտակ շուշաններ, ինչպես միշտ, բայց այժմ համատեղված պարզ երիցուկների հետ, որոնք Բելլան ընտրել էր թաղամասի ծաղկի խանութում։ Բելլան մի ձեռքով բռնել էր Ջուլիայի ձեռքը, մյուսով Հելենի, թափահարում էր թերը քայլելիս։ Երբ հասան Մելիքյանների ընտանեկան դամբարանին, աղջնակը բաց թողեց երկու ձեռքերը, վազեց դեպի տապանակարը, բաց ափով դիպչելով սառը մարմարին, ինչպես անում էր ամեն անգամ։ Բա։ Նորից ծաղիկներ եմ բերել։ Դեղինները իմ սիրելիներն են։ Ջուլիան Հելենը մի փոքր հեռու մնացին, տարածք տալով Բելլայի այդ պահին հոր հետ, որին երբեք անձամբ չէր ճանաչել, բայց սովորում էր սիրել լսած պատմությունների միջոցով։ Աղջնակը խոսում էր տապանակարի հետ, կարծես Տիգրանը կարող էր լսել նրան, պատմում էր նոր դպրոցի, նոր ընկերների, ուսուցչուհուց աստղիկ ստացած նկարի մասին։ Նա խոսում է նրա հետ, կարծես դա աշխարհի ամենաբնական բանը լինի, ցածրաձայն մեկնաբանեց Ջուլիան։ Հելենը գլխով արեց։ Որովհետև նրա համար դա բնական է։ Նա չունի սկի, կոնկրետ կորստի ծանրությունը։ Նա ունի միայն սեր պատմություններ։ Գուցե դա ինչ-որ մեկին կենդանի պահելու ամենամաքուր ձնը։ Երկուսն էլ մի պահ լուռ մնացին, հետելով, թե ինչպես է Բելլան զգուշությամբ ծաղիկները դասավորում ծաղկամանում, լեզուն դուրս հանած կենտրոնացումից։ Ջուլիան վերջապես խոսեց. «Գիտեք, տիկին Հելեն, ես այնքան երկար ժամանակ զայրացած էի ձեզ վրա։ Այնքան երկար ժամանակ ձեզ էի մեղադրում այն ամենի համար, ինչ սխալ գնաց իմ Տիգրանի մեջ։ Ես կարծում էի, որ եթե դուք մեզ ի սկզբանե ընդունեիք, ամեն ինչ այլ կլիներ»։ Հելենը նայեց Ջուլիային։ «Եվ դու ճիշտ էիր։ Այլ կլիներ։ Տիգրանն այստեղ կլիներ։ Դուք միասին կլինեիք։ Բելլան կունենար իր հորը»։ Ջուլիան գլուխը թափ տվեց։ «Բայց ես սովորեցի, որ զայրույթը չի փոխում անցյալը։ Եվ որ երբեմն մարդիկ սխալվում են ոչ թե որովհետև չար են, այլ որովհետև վախենում են։ Դուք վախենում եք կորցնել վերահսկողությունը, կորցնել Տիգրանին, տեսնել, թե ինչպես է ձեր ճանաչած աշխարհը փլուզվում։ Ես հիմա դա հասկանում եմ»։ Հելենը զգաց արցունքների մոտենալը։ «Դու շատ ավելի առատաձեռն ես, քան ես արժանի եմ»։ Ջուլիան մի կողմ ժպտաց։ «Դա առատաձեռնություն չէ, տիկին։ Գոյատում է։ Ես պետք է սովորեի ներել, որովհետև զայրույթ կրելը չափազանց ծանր է։ Եվ որովհետև Բելլան արժանի է մեծանալ առանց այդ բեռի։ Նա արժանի է ունենալ մի ընտանիք, որն իրար իսկապես սիրում է, ոչ թե ձացնում է, թե սիրում է պարտավորությունից դրդված»։ Նրանց ընդհատեց Բելլան, որը վազելով վերադարձավ թռավ նրանց առջ։ «Վերջ։ Ամեն ինչ շատ գեղեցիկ դասավորեցի։ Պապան կհավանի»։ Հելենը ծնկի իջավ, թոռնուհու հասակին հավասարվելու համար։ «Անշուշտ կհավանի, սիրելիս։ Հիասքանչ է ստացվել»։ Բելլան ուսումնասիրեց Հելենի դեմքը այն լարված ուշադրությամբ, որ ունեն փոքր երեխաները։ «Տատիկ, դու այլս այդքան շատ չես լաց լինում, երբ այստեղ ես գալիս»։ Հելենը ժպտաց, չնայած արցունքներին, որոնք համառորեն հայտնվում էին։ «Որովհետև հիմա ես քեզ ունեմ։ Երբ մենք կորցնում ենք մեկին, ում սիրում ենք, ցավը երբեք լիովին չի անցնում։ Բայց երբ մենք ունենք այլ մարդկանց, ում սիրենք, ցավը թեթանում է։ Հասկանալի՞։ Քեզ համար»։ Բելլան մի պահ մտածեց։ «Կարծում եմ, այո։ Դա նման է, երբ ես ընկնում եմ ծունկս քերծում։ Սկզբում շատ է ցավում։ Բայց հետո մաման սպեղանի է դնում համբուրում, դեռ մի քիչ ցավում է, բայց արդեն կարելի է նորից խաղալ»։ Ջուլիան ծիծաղեց։ Այս աղջիկը փիլիսոփա է, նույնիսկ չգիտի։ Նրանք այնտեղ մնացին կես ժամ։ Ջուլիան Տիգրանին պատմեց, խոսելով տապանակարի հետ, կարծես նա կարող էր լսել, թե ինչպես է լավ սովորում երեկոյան դպրոցում, ինչպես է լավ գնահատական ստացել մաթեմատիկայի քննությունից, ինչպես է մտածում հետո նախապատրաստական դասընթացների գնալու մասին։ Հելենը կիսվեց ընկերության նորություններով, թե ինչպես է ստեղծել կրթաթոշակային ծրագիր աշխատակիցների երեխաների համար, ի հիշատակ Տիգրանի կատարած սոցիալական աշխատանքի։ Իսկ Բելլան պարզապես նստած էր խոտերին, մնացած երիցուկներից ծաղկեպսակներ պատրաստելով։
Երբ վերջապես ոտքի կանգնեցին գնալու, Բելլան վերջին համբույրը տվեց տապանաքարին. «Ցտեսություն, պապա. հաջորդ շաբաթ կգամ»։ Դեպի մեքենան գնալու ճանապարհին նրանք հանդիպեցին մեկ այլ ընտանիքի, որն այցելում էր մոտակա գերեզման։ Մի տարեց տիկին, երկու մեծահասակ, որոնք կարծես նրա երեխաներն էին, մի փոքրիկ երեխա։ Երեխան նայեց Բելլային ձեռքով արեց։ Բելլան պատասխանեց, ժպտալով։ Երկու տատիկները հայացքներ փոխանակեցին, այն լուրջ ճանաչումը, որ կիսում են նրանք, ովքեր կիսում են սկի շարունակականության փորձը։ Վերադառնալով մեքենա, Հելենը մի որոշում կայացրեց, որի մասին մտածում էր շաբաթներ շարունակ։ «Ես ձեզ համար մի առաջարկ ունեմ։ Բայց ուզում եմ հստակեցնել, որ դա ընդամենը առաջարկ է։ Դուք լիովին ազատ եք ոչ ասելու»։ Ջուլիան Բելլային հարմարեցրեց մանկական աթոռին, պատասխանելուց առաջ։ «Կարող եք ասել, տիկին։ Ես մտածում եմ առանձնատան մի մասը վերածել համայնքային տարածքի։ Գրագիտության դասեր մեծահասակների համար, ինչպես Տիգրանն էր տալիս։ Լրացուցիչ պարապմունքներ երեխաների համար։ Մասնագիտական վերապատրաստման սեմինարներ։ Ուզում էի դա անել նրա հիշատակին։ Եվ ուզում էի, որ դու ինձ օգնես համակարգել, Ջուլիա։ Դու հասկանում ես համայնքի կարիքները այնպես, ինչպես ես երբեք չեմ հասկանա»։ Ջուլիան լուռ մնաց, մտածելով։ Հելենը շարունակեց. «Դա կլիներ վարձատրվող աշխատանք, իհարկե։ Ժամերով, որոնք կհամապատասխանեն քո ուսմանը։ Եվ Բելլան կարող էր այնտեղ մնալ կեսօրներին, բավականաչափ տեղ կա խաղասենյակ ստեղծելու համար։ Բայց եթե դու կարծում ես, որ դա չափազանց վերահսկողական է, որ ես փորձում եմ քեզ կապել ընտանիքին այնպես, ինչպես դու չես ուզում, ես հասկանում եմ չեմ պնդի»։ Ջուլիան նայեց պատուհանից, տեսնելով անցնող քաղաքը։ Երկար մտածեց։ Վերջապես շրջվեց դեպի Հելենը։ «Մի պայման կա»։ «Որը»։ «Ես միայն համակարգողը չեմ։ Ես տնօրենն եմ։ Ես եմ որոշումներ կայացնում, թե ինչպես է այն աշխատում, ում է սպասարկում, ինչ ծրագրեր է առաջարկում։ Դուք ֆինանսավորում եք, բայց ես եմ ղեկավարում։ Կարող է այդպես լինել»։ Հելենը մեկնեց ձեռքը։ «Կարող է հենց այդպես լինել»։ Երկուսն էլ սեղմեցին ձեռքերը, կնքելով համաձայնությունը։ Հետի նստատեղից Բելլան ծափ տվեց։ «Դա նշանակում է, որ մենք միասին ենք աշխատելու։ Գործընկերների պես»։ Ջուլիան ծիծաղեց։ «Այո, սիրելիս։ Գործընկերների պես»։ Հաջորդ ամիսներին նախագիծը ձավորվեց։ Առանձնատան մի ամբողջ վերանորոգվեց, դառնալուց Տիգրան Մելիքյանի անվան համայնքային կենտրոն։ Ջուլիան անխոնջ աշխատեց, կամավոր ուսուցիչներ հավաքագրեց, ժամանակացույցեր կազմակերպեց, համագործակցություններ հաստատեց ՀԿ-ների պետական դպրոցների հետ։ Հելենը ապահովեց ֆինանսավորումը, բայց իսկապես թողեց Ջուլիային ղեկավարել, միջամտելով միայն, երբ խնդրում էին։ Բացումը սեպտեմբերի արոտ շաբաթ օրն էր։ 200-ից ավելի մարդ էր եկել։ Շենգավիթի բնակիչներ, որտեղ Տիգրանը դասեր էր տվել։ Շինարարական ընկերության աշխատակիցներ։ Մելիքյանների ընտանիքի անդամներ։ Բոլորը միավորված ընդհանուր նպատակով։ Ջուլիան բացման խոսքն ասաց։ Խոսեց Տիգրանի մասին, թե ինչպես էր նա հավատում, որ կրթությունը սոցիալական փոխակերպման միակ իսկական ձն է։ Խոսեց երկրորդ հնարավորությունների մասին, թե ինչպես ինքն է հնարավորություն ստանում ավարտելու ուսումը երազելու համալսարանի մասին։ Խոսեց հույսի մասին։ Հելենը դիտում էր սրահի հետից, արցունքները ազատ հոսում էին։ Անահիտը նրա կողքին էր, նույնպես հուզված։ Զարմուհին դիպավ Հելենի ուսին շշնջաց. «Նա հպարտ կլիներ»։ «Այո», համաձայնեց Հելենը։ Բելլան, հագին դեղին զգեստ, որը Ջուլիան հատուկ կարել էր այդ առիթով, կտրեց բացման ժապավենը իր փոքրիկ ձեռքերի համար չափազանց մեծ մկրատով, Ջուլիայի օգնության կարիքն ունենալով կտրվածքն ավարտելու համար։ Երբ ժապավենը կտրվեց, բոլորը ծափահարեցին, աղջնակը ուրախության ճիչ արձակեց վազեց գրկելու Հելենի ոտքերը։ «Մենք արեցինք, տատիկ։ Մենք լավ բան արեցինք»։ Հելենը նրան գրկեց։ «Այո, արեցինք, սիրելիս։ Դու, ես քո մայրը։ Միասին»։ Այդ երեկո, երբ բոլորը գնացին տունը նորից լռեց, երեքը նստեցին այգում։ Բելլան գրեթե քնած էր Ջուլիայի գրկում, հոգնած օրվա հուզմունքից։
Հելենը թեյ մատուցեց, նրանք այնտեղ մնացին, պարզապես վայելելով լռությունը, այն ամենի ծանրությունը, ինչը միասին կառուցել էին։ Տիկին Հելեն, սկսեց Ջուլիան, Հելենը նկատեց, որ ամիսների ընթացքում առաջին անգամ էր, որ նա օգտագործում էր պաշտոնական դիմելաձը։ Կարող եմ ձեզ մի բան խնդրել։ Իհարկե։ Դադարեք ինձ, տիկին, ասել։ Իմ անունը Ջուլիա է։ Եվ այն ամենից հետո, ինչ մենք անցել ենք, կարծում եմ կարող ենք լինել պարզապես Հելեն Ջուլիա։ Հելենը ժպտաց, զգալով, թե ինչպես է ինչ-որ բան թուլանում կրծքում։ Ջուլիա։ Գեղեցիկ անուն է։ Միշտ այդպես եմ կարծել, բայց վախենում էի չափազանց մտերիմ լինել։ Իսկ ես միշտ ձեզ տիկին եմ ասել, որովհետև վախենում էի անհարգալից լինել, խոստովանեց Ջուլիան։ Բայց հարգանքը պաշտոնականության հետ կապ չունի։ Դա կապված է մյուս մարդու արժեքը ճանաչելու հետ։ Եվ ես ճանաչում եմ ձեր արժեքը, Հելեն։ Նույն կերպ, ինչպես հուսով եմ, որ դուք ճանաչում եք իմը։ Ես ճանաչում եմ, համոզված ասաց Հելենը։ Դու ամենաուժեղ կանանցից մեկն ես, որ երբե հանդիպել եմ։ Եվ ավելի լավ մայր, քան ես երբե եղել եմ։ Ջուլիան գլուխը թափ տվեց։ Դուք սովորում եք։ Եվ դա է կարևորը։ Ոչ թե այն, ինչ դուք եղել եք, այլ այն, ինչ դուք ընտրում եք լինել հիմա։ Բելլան շարժվեց Ջուլիայի գրկում, քնի մեջ անհասկանալի բան մրմնջալով։ Հելենը նայեց թոռնուհուն զգաց, թե ինչպես սիրտը լցվեց այնքան ուժեղ սիրով, որ գրեթե ցավում էր։ Երբեք չէի պատկերացնի, որ այսպես տատիկ կլինեմ։ Որ այսպիսի ընտանիքի մի մաս կլինեմ։ Այսպես ինչպես, հարցրեց Ջուլիան։ Անկատար։ Կարկատված։ Կառուցված սխալների ներման վրա։ Բայց իրական։ Այնքան անհավանականորեն իրական։ Լավագույն բաները անկատար են, ասաց Ջուլիան։ Որովհետև կատարելություն գոյություն չունի։ Գոյություն ունի ամեն օր ավելի լավը անելու անկեղծ ջանք։ Անցած մի քանի ամիսներ համայնքային կենտրոնն աշխատում էր լրիվ հզորությամբ։ Ջուլիան գերազանցությամբ ավարտեց միջնակարգ դպրոցը, գրանցվեց սոցիալական աշխատանքի բաժնի ընդունելության քննությունների նախապատրաստական դասընթացների։ Նա իր մեջ բացահայտել էր մարդկանց օգնելու գիրք, բյուրոկրատական համակարգերում կողմնորոշվելու, իրավունքներ ստանալու, որոնց մասին նույնիսկ չգիտեին։ Հելենը նրան աջակցում էր ամեն քայլափոխի, բայց միշտ պահպանելով այն հեռավորությունը, որը Ջուլիան էր սահմանում, միշտ հարգելով սահմանները։ Բելլան չափազանց արագ էր մեծանում, ինչպես բոլոր երեխաները։ Հենց նոր էր 3 տարեկան դարձել։ Ծննդյան խնջույքը առանձնատանն էր, բայց Ջուլիան պնդեց, որ ինքը ամեն ինչ կազմակերպի, կընտրի պարզ, բայց ուրախ զարդարանքները, ինքը կթխի տորթը։ Հելենը նպաստեց տարածքով հյուրերի ցուցակով, որը ներառում էր ինչպես մասնավոր մանկապարտեզի, այնպես էլ համայնքի երեխաներին, որտեղ գործում էր կենտրոնը։ Աղմկոտ, քաոսային խնջույք էր, լի երեխաներով, որոնք վազվզում էին ամենուր։ Անահիտը բարեհամբույր բողոքեց անկարգությունից։ Պողոսը կատակեց, որ երբեք միաժամանակ այսքան շատ երեխա չի տեսել առանձնատանը։ Բայց բոլորը համաձայն էին, որ տունը երբեք այսքան կենդանի չի թվացել։ Խնջույքի կեսին Բելլան մոտեցավ Հելենին, ձեռքերում ինչ-որ բան պահած։ Դա փայլերով կպչուն պիտակներով զարդարված ստվարաթղթե տուփ էր։ Տատիկ, քեզ համար նվեր եմ պատրաստել։ Հելենը զգուշությամբ բացեց տուփը։ Ներսում մի նկար կար։ Այս անգամ ցույց էր տալիս 5 ձողիկ մարդուկ։ Մեկը մեծ, կարճ մազերով կիսաշրջազգեստով, նշված «ը» տառով։ Մեկը միջին, երկար մազերով, նշված «չ» տառով։ Մեկը փոքրիկ, մազերին ժապավենով մեծ «բ» տառով։ Եվ երկու կերպար երկնքում, բաց կապույտով նկարված ամպերի միջ։ Մեկը «տ» տառ ուներ, մյուսը միայն հարցական նշան։ Ովքեր են այս երկու մարդիկ երկնքում, հարցրեց Հելենը, ձայնը խեղդված։ Բելլան մատնացույց արեց մատիկով։ Սա պապան է։ Եվ սա պապիկն է, որին ես երբեք չեմ ճանաչել։ Մաման ասաց, որ նա գնացել է, երբ պապան փոքր էր։ Հելենը նայեց նկարին, տասնամյակների ընթացքում առաջին անգամ մտածեց ամուսնու մասին, որին կորցրել էր տարիներ առաջ սրտի խնդրի պատճառով։ Նա հեռացել էր, երբ Տիգրանը ընդամենը 10 տարեկան էր։ Նա միայնակ էր մեծացրել որդուն, վճռական լինելով հայր, մայր, վերահսկելով տղայի կյանքի յուրաքանչյուր ասպեկտը, երաշխավորելու համար, որ նա լավ կլինի։
Եվ այդ գործընթացում նա դարձել էր չափազանց կոշտ, չափազանց վերահսկող, անկարող թույլ տալ, որ Տիգրանն իր սեփական կյանքն ունենա։ Կատարյալ է, ասաց Հելենը, գրկելով Բելլային։ Ընդմիշտ կպահեմ։ Խնջույքը շարունակվեց մինչ մայրամուտ։ Երբ վերջին ընտանիքը գնաց, այգու լույսերն ավտոմատ միացան, Հելենը, Ջուլիան Բելլան նստեցին պատշգամբի աստիճաններին։ Բելլան մեջտեղում էր, ոտքերը թափահարում էր, դեռ չափազանց հուզված օրվանից քնելու մասին մտածելու համար։ Սա իմ կյանքի լավագույն խնջույքն էր, հայտարարեց աղջնակը։ Տորտ կար, երաժշտություն, իմ բոլոր ընկերները եկել էին։ Ջուլիան համբուրեց դստեր գլուխը։ Ուրախ եմ, սիրելիս։ Դու արժանի ես աշխարհի բոլոր խնջույքներին։ Բելլան նայեց Հելենին։ Տատիկ, մի հարց կարող եմ տալ։ Կարող ես։ Դու դեռ տխրում ես պապայի պատճառով։ Հելենը ուշադիր մտածեց պատասխանի մասին։ Այո, տխրում եմ։ Ամեն օր կարոտում եմ նրան։ Բայց դա այլս այն տխրությունը չէ, որը խանգարում էր ինձ ապրել։ Հիմա դա մի կարոտ է, որը գոյակցում է քեզ ունենալու ուրախության հետ։ Երկու բաները կարող են միաժամանակ գոյություն ունենալ։ Բելլան գլխով արեց, կարծես ավելի լավ հասկանալով, քան 3 տարեկան երեխան պետք է հասկանար։ Իմ ուսուցչուհին ասաց, որ սերը շարունակվում է նույնիսկ այն ժամանակ, երբ մարդիկ գնում են։ Դա ճիշտ է։ Դա ամենամեծ ճշմարտությունն է, որ գոյություն ունի, հաստատեց Հելենը։ Նրանք այնտեղ մնացին, մինչ աստղերը սկսեցին հայտնվել երկնքում։ Ջուլիան մատնացույց արեց մի հատկապես պայծառ աստղ։ Նայիր, Բելլա։ Այնտեղ քո հոր աստղն է։ Նա այնտեղից է մեզ խնամում։ Բելլան ձեռքով արեց երկնքին։ Բար, պապա։ Ես այստեղ, ներքում, ուրախ եմ։ Այդ պահին Հելենը մի խաղաղություն զգաց, որը երբեք չէր զգացել։ Դա խնդիրների բացակայության կամ կատարյալ վերահսկվող կյանքի խաղաղությունը չէր։ Դա ընդունելու խաղաղությունն էր, որ կյանքն անկանխատեսելի է, որ սերն ավելի ուժեղ է, քան վերահսկողությունը, որ ընտանիքը նրանք են, ում մենք ընտրում ենք սիրել, ովքեր ընտրում են սիրել մեզ։ Շաբաթները վերածվեցին ամիսների։ Գերեզմանատանը տեղի ունեցած հանդիպումից հետո առաջին լրիվ տարին մոտենում էր։ Հելենն այնքան էր փոխվել, որ երբեմն հայելու մեջ էր նայում հազիվ էր ճանաչում իրեն։ Ոչ ֆիզիկապես, թե մի քանի կնճիր ավելացել էր այդքան շատ ժպտալուց, այլ ներքուստ։ Նա դադարել էր լինել անթափանց գործարար կին, դարձել էր մեկը, ով ունակ էր խոցելիության, սխալներն ընդունելու, օգնություն խնդրելու։ Մի կիրակի առավոտյան 3-ը վերադարձան գերեզմանատուն։ Դա դարձել էր ամսական ավանդույթ, մի ծես, որն այլս ցավի մասին չէր, այլ հիշողության շարունակականության։ Բելլան թարմ ծաղիկներ դրեց, խոսեց հոր հետ դպրոցի, ընկերների, կյանքի մասին։ Երբ ավարտեցին, ուղիղ գնալու փոխարեն, Հելենն առաջարկեց գնալ այգի, որտեղ ունեցել էին իրենց առաջին հանդիպումը։ Ջուլիան համաձայնեց։ Այգում Բելլան վազեց դեպի նույն սղարանը, որտեղ խաղացել էր այդ փոխակերպող օրը։ Հիշո՞ւմ ես առաջին անգամ, երբ միասին այստեղ եկանք, հարցրեց Հելենը Ջուլիային։ Հիշում եմ, պատասխանեց Ջուլիան։ Մահու չափ վախենում էի։ Կարծում էի, որ դու կփորձես Բելլային ինձնից վերցնել։ Որ կօգտագործես քո իշխանությունը, քո փողը, քո ազդեցությունը։ Իսկ ես մահու չափ վախենում էի, որ դու ինձ կմերժես, խոստովանեց Հելենը։ Որ կորոշես։ Որ ես արժանի չեմ Բելլայի կյանքի մի մասը լինելու այն ամենից հետո, ինչ արել էի։ Երկուսն էլ ծիծաղեցին հեգնանքից։ Այդքան վախ, ասաց Ջուլիան։ Իսկ վերջում միակ բանը, որ մեզ պետք էր, փորձելու քաջությունն էր։ Նրանք հետում էին, թե ինչպես է Բելլան խաղում, այժմ այգում գտնվող այլ երեխաների հետ։ Աղջնակը հեշտությամբ ընկերներ էր ձեռք բերում, ժպիտներ բաժանում, բոլորին ներառում խաղերի մեջ։ Այնքան տարբեր էր նրանից, թե ինչպես էր Հելենը մեծացրել Տիգրանին, մեկուսացված էլիտար դպրոցներում, շրջապատված միայն հավանության արժանացած ընտանիքների երեխաներով։ Ջուլիա, հանկարծ ասաց Հելենը։ Շնորհակալություն։ Ջուլիան զարմացած նայեց նրան։ Ինչի՞։ Համար։ Ինձ երկրորդ հնարավորություն տալու համար։ Ինձ միայն իմ ամենավատ պահերով չդատելու համար։ Թույլ տալու համար, որ ես լինեմ ձեր ընտանիքի մի մասը։ Ջուլիան բռնեց Հելենի ձեռքը։ Դուք ոչ միայն թույլատրված եք։ Դուք էական եք։ Բելլան ձեզ սիրում է։
Եվ ես, նա տատանվեց, հետո շարունակեց, ես էլ եմ ձեզ սիրում։ Որպես իսկական ընտանիք։ Ոչ թե պարտավորությունից, այլ ընտրությունից։ Հելենը սեղմեց Ջուլիայի ձեռքը, անկարող խոսել, արցունքները ազատ հոսում էին։ Առաջին անգամ դրանք զղջման կամ ցավի արցունքներ չէին։ Դրանք մաքուր երախտագիտության արցունքներ էին։ Երբ Արը սկսեց մայր մտնել, երկինքը նարնջագույն վարդագույն երանգներով ներկելով, երեքը վերադարձան դեպի մեքենան։ Բելլան մեջտեղում, բռնած երկուսի ձեռքերը։ Ճանապարհին երգում էին աղջնակի սիրելի երգը, առանց լարերի, բայց երջանիկ։ Այդ երեկո Ջուլիային Բելլային բնակարանում թողնելուց հետո Հելենը վերադարձավ առանձնատուն։ Բայց այս անգամ հսկայական տունը դատարկ չէր թվում։ Թվում էր լի լավ հիշողություններով, պատերից արձագանքող ծիծաղով, մի ապագայով, որը վերջապես իմաստ ուներ։ Նա վերջին անգամ բարձրացավ Տիգրանի սենյակ։ Վերցրեց լուսանկարը, որը պահում էր գիշերանոթի սեղանին, այն, որտեղ ժպտացող տղան կարմիր մեքենա էր պահում։ Համբուրեց, պատկերը շշնջաց։ Կատարեցի իմ խոստումը, որդիս։ Ես նրանց խնամում եմ։ Եվ նրանք ինձ սովորեցնում են ավելի լավը լինել։ Շնորհակալություն, որ ինձ այս հնարավորությունը տվեցիր։ Շնորհակալություն, որ սիրեցիր Ջուլիային։ Շնորհակալություն Բելլայի համար։ Շնորհակալություն ամեն ինչի համար։ Լուսանկարը դրեց իր տեղը, դուրս եկավ սենյակից, դուռը բաց թողնելով։ Այլս պետք չէր կողպված լինել։ Տիգրանի հիշողությունը բանտարկված չէր այդ տարածքում։ Այն կենդանի էր Բելլայի մեջ, նրա կանաչ աչքերում, առատաձեռն ժպիտում, բարության մեջ, որը հորթում էր յուրաքանչյուր ժեստից։ Այն կենդանի էր համայնքային կենտրոնում, որը կրում էր նրա անունը, օգնելով հարյուրավոր մարդկանց կրթություն հնարավորություններ ստանալ։ Այն կենդանի էր Ջուլիայի մեջ, որը շարունակում էր սոցիալական աշխատանքը, որը նա սկսել էր։ Այն կենդանի էր Հելենի մեջ, որը վերջապես սովորել էր, որ սիրելը վերահսկելը չէ, այլ ազատելը։ Եվ այսպես, Երանի մի առանձնատանը, Շենգավիթի մի համայնքում, միջին դասի մի բնակարանում 3 տարեկան մի աղջնակի սրտում Տիգրանը շարունակում էր ապրել։ Ոչ թե որպես անցյալի ուրվական, այլ որպես ներկայի փոխակերպող ներկայություն։ 3 սերունդ կանանց։ Մի տատիկ, որը քավեց իր մեղքերը։ Մի մայր, որը դիմադրեց։ Մի երեխա, որը բոլորին սովորեցրեց ընտանիքի իսկական իմաստը։ Միավորված ոչ միայն արյունով, այլ ներմամբ, երկրորդ հնարավորությամբ, սիրով, որն ընտրեց ծաղկել նույնիսկ ամենաանհավանական վայրերում։ Եվ ամեն հինգշաբթի առավոտյան, երբ մշուշը ծածկում էր Երանը, 3 կերպար կարելի էր տեսնել քայլելիս Թոխմախի գերեզմանատան գերեզմանների միջով։ Մի հասուն կին, որն այլս կարիք չուներ թաքցնելու արցունքները։ Մի երիտասարդ կին, որն այլս կարիք չուներ թաքցնելու հպարտությունը։ Եվ մի երեխա, որն ամեն օր երկուսին էլ սովորեցնում էր, որ սերն է միակ ժառանգությունը, որն իսկապես կարևոր է։ Սիրելի ունկնդիրներ, հուսով ենք, որ Հելենի, Ջուլիայի, Իզաբելլայի պատմությունը խորապես հուզեց ձեր սրտերը։ Եթե դուք հուզվեցիք քավության, ներման ընտանեկան սիրո այս ճանապարհորդությունից, դրեք ձեր լայքը, բաժանորդագրվեք ալիքին մեկնաբանություններում պատմեք, թե ինչն է ձեզ ամենաշատը տպավորել այս պատմության մեջ։ Գերեզմանատանը տեղի ունեցած հանդիպումն էր։ Բելլայի թխվածքաբլիթ առաջարկելու տեսարանը։ Տիգրանի նամակները։ Թե մեկ այլ պահ, որը ստիպեց ձեր սրտին սեղմվել։ Ամեն օր մենք բերում ենք այսպիսի լարված պատմություններ, որոնք բացահայտում են մարդկային հոգու ամենախորը կողմերը, որոնք մեզ հիշեցնում են փոխակերպման կարողության մասին, որը բոլորս կրում ենք մեր մեջ։ Սպասում ենք ձեզ հաջորդ թողարկմանը, մեկ պատմությամբ, որը ձեզ կստիպի խորել կյանքի, սիրո երկրորդ հնարավորությունների մասին։